Ուրեմն, ինչ ենք մենք անցել մինչև հիմա, անցել ենք կլաս, անցել ենք ինկապսուլյացիա, անցել ենք ժառանգում, մեր մի 10 դաս առաջվա համեմատ շատ առաջ ենք անցել, անցել ենք պոլիմորֆիզմ, մասնավորապես արտահայտված վիրտուալ ֆունկցիաներով, այսինքն գործիքակազմ, ՕՕՊ-ի բաղկացուցիչներ, հիմնականում օբյեկտ կողմնորոշված ծրագրավորման կոմպոնենտներ կամ պոստուլատներ կամ դրույթներ դիտարկել ենք C++ սպեցիֆիկ իրանց իրականացումները, հասկացել ենք, որ այլ լեզուներում ևս կա այդ մեխանիզմները, տարբեր keyword-ներով տրամադրվում են, նույն class-ն առողջություն, թե դու այն տղան ես, որ interpreter-ը չի գրի, առողջությունս հետ եմ վերցնում, interpreter, այս սա գործիքակազմը Java-ն, C#-ն կամ ցանկացած լեզու, որը այդ OOP paradigm-ն բալձաշկայա անում, ամեն մեկը ուրույն ձևով ցույց է տալիս, էլի։ Այսինքն տեսականորեն մի 40-50%-ով կարող ասեք, որ առանց պրակտիկա ունենալու այլ լեզուներում C# կամ Java, օրինակ, հա, JavaScript-ը չեմ մեջը ներառում, որովհետև JavaScript-ում մի քիչ բանա, մասնապես ժառանգման հետ կապված տարբերություններ կա, ես շեշտել եմ մի անգամ prototype-ը ժառանգումը բալիշկանում, էլի առանձին դասով դա կպատմեմ, բայց եթե այսենց օրինակը դիտարկենք, C++-ում class հայտարարելու համար class բառն օգտագործվում, կեստրակետով վերջանում է, visibility-ն define արվում modifier-ներով, այսենց սեկցիաների է բաժանվում, int a, private, int x, այսենց իշվոր մի բան, C++ լեզու սպեցիֆիկ այս ֆունկցիան կարանք հայտարենք, այս տարակետ դնենք, հետո առանձին իրականացումը տրամադրենք, Java C#-ներում այս հայտարարությունը այս սենսա կազմակերպում, էլի class A, տեստրակետ չկա վերջում, public-ն ու private modifier-ներն էլ ամեն մեկը դրվում է համապատասխան ֆունկցիայից առաջ կամ հետո, ու ֆունկցիան չենք կարա պրոստը հայտարենք ու կեստրակետ դնենք, միանգամից ներս պտի տանենք, հենց class-ի շրջանակներում պետք է implement անենք, այսինց, այսին սինտաքսային փոքրիկ տարբերություններ, բայց դուք արդեն եթե հանդիպեք Java կոդի կամ C# կոդի, ես չի պանիկայի մեջ կգնեք կամ կասեք, ես մենակ C++ գիտեմ, լավ է, որ մենակ C++ գիտեք, բայց մնացածը ևս հասկանալի է, ժառանգումը, եթե ասում ենք, որ ակլ կլասը ժառանգում է base, C++-ում գրում ենք sense, C# Java-ներում այդ բառը extends-ն է, extends, այդ C#-ն վստահ չեմ, բայց Java-ում հաստատ, ինձ թվում է երկուսն են նույնը պտին, այսինքն երևելի տարբերություն, որպես այդպեսին չկա, keyword-ի բարի ընտրության հարցնա, էլի ստեղ գալիս, C++-ում կարանք ժառանգենք private, կարանք ժառանգենք protected, ստեղ սենց բաները չենք կարա, այսինքն բավարար ճկունություն չունի, որովհետև տեսականորեն իմաստն է երևելի շատ չէ, էլի private protected ժառանգման աշխատում ենք շատ չկիրառենք, փոխարենը ասում ենք, որ օգտագործենք կոմպոզիցիան ժառանգման փոխարեն, սա սենց, հիմա այստեղ այս լեզուներում սենց հասկացությունների, ՕՕՊ-ական հասկացությունների, կոնցեպտների համար աշխատում են համապատասխան առանձին keyword տրամադրել, այսինքն եթե մենք C++-ում ասում ենք, որ class-ը այս սենց անես, հեսա ցույց կտամ ոնց դառնում է interface, սենց լեզուներում այդ interface-ի համար կա հատկացված keyword, որը քեզ հնարավորություն է տալիս կոդի մակարդակով չսխալվել, վերահսկումը ավելի հեշտ կազմակերպել, C++-ում հույսը կովրա է, եթե ասում ենք, որ C++-ում class-ը այս սենց անես կամ սենց դիտարկես դառնում է abstract class, այս լեզուներում, C#, Java-ներում ու այլ լեզուներում ևս տրամադրվում է հատուկ keyword abstract, որով դու կարաս սահմանես, որ class-ը abstract է, հիմա C++-ում այդ կոնցեպտների համար առանձին keyword-ներ չկա, երկու պատճառով, պատճառ համար մեկ է, որ դրանք կոնցեպտ են,
Այսինքն օգտագործողը, ծրագրավորողը, որ այդ կլասը սահմանել է, ճիշտ է, լեզվում keyword ունենալը շատ օգնում է, թե կոդը ընթերնել կարդալուց, թե define անելուց, այսինքն կոդը գրում ես, ասում ես, որ այս կլասը սենց, այս կլասը նենց է, բայց ամեն դեպքում կոնցեպտուալ մակարդակով, եթե լեզուն հնարավորություն է տալիս քեզ ինչ-որ մի հատ կոնցեպտ դուրս բերել, օրինակ C++-ը, դա բավարար է, էլ իմաց չկա խորանալ ինչ-որ մի հատ keyword-ների մեջ, ու C++-ի փիլիսոփայությունն եմ փորձում արդարացնել, էլի, թե ինչի առանձին keyword-ներ չկան։ Այդ իմաստով, հեսա խոսածածս ավելի հասկանալի կդառնա օրինակներ բերեմ, այդ իմաստով սա ավելի ճկուն է, կամ ավելի թերի ինչ-որ տեղ, հա, այսինքն եթե ստե ուզենաս ինչ-որ ավել բան անես, դա քո ուսերին է, ու հեսա ես կբացատրեմ ոնց, ստեղ ինչ-որ ավել բան ուզենաս անես, լեզուն պետքա սովորես, իմանաս, որ այսինքն keyword կար, այդ հնարավորությունը տալիս է, եւ այլն, եւ այլն։ Հիմա խոսքը գնալու է abstract class-ի մասին, խոսքը գնալու է interface-ի մասին։ Գաղափարապես առաջին հերթին թե abstract class-ը, թե interface-ը ներկայացնում են այնպես բան, որոնք հնարավորություն են տալիս քո նախագիծը, քո պրոյեկտը ավելի ճկուն ու ընդլայնելի դարձնել։ Ամենակարճ ներածությունը, որ հնարավոր անել abstract class-ի համար, կարա գրեք, այսինքն մի գրեք, բայց որ ուզենաք գրեք, գրեք abstract class-ը կիսատ class-ն է։ Կիսատ։ Ինչ ենք հասկանում կիսատ ասելով, հա։ Չէ, virtual function-ը։ Չէ։ Ինչ են հասկանում կիսատ ասելով, ես ինչ հարց եմ տալի, ինչ են պատասխանում։ Իրականացում չունի։ Ինչ։ Իրականացում չունի։ Դե լավ, ինչ է։ Այդ էլ լավն է, բայց դա դուրս եկավ։ Օբյեկտ չես կարա ստեղծես։ Կիս լավ, ես abstract class-ը մոռացա, կիսատ class-ի տակ մտ փորձեք հասկանալ, ինչ եք հասկանում։ Ոչ լրիվ, հա, այսինքն իրականացում չունի, կամ օբյեկտ չես կարա ստեղծես, կամ այտենց պատասխանները լավն է, հա։ Virtual function, macro virtual function, դա արդեն այդ կոնցեպտի իրականացման դետալներն է, որ ոնց անես, որ class-ը դա abstract համարվի, էլի։ Հարցկար։ Մեկը ցեն լսեցի։ Այս բ ցեն լսեցի։ Չէ՞։ Որական class-ից տարբերվում են այնպես բաներով, որ այսինքն հալալ կեսը չունի սովորական։ Հալալ կեսը պարտադիր չի, հա։ Չնայած կիսա դառը տենց, հա։ Հա, լավ, ինչև է։ Հիմա պատկերացրեք այսպես սիտուացիա։ Կենթանի ունենք։ Այս կենթանին ու կապիկը այսպես նույն բանն է, հա, այսինքն կարաս ասես կապիկը կենթանի է, դա ժառանգ է սենց։ Այս կենթանու օբյեկտ որպես այդպեսին տեսականորեն չես պատկերացնում, հա։ Ինչի, որովհետև երբ որ հիշում եք դասերից մեկի ժամանակ ասի, որ կենթանի տեսնես վազող, պիտի զում անես տենաս, ինքը կապիկա թե ինչա։ Հիմա այս կոնտեքստում ուզում եմ խոսակցությունը տալեմ դեպի այն ուղղություն, որ եթե դու class animal ես սահմանում, որ իրանից ներկայացնում է կենթանի էությունը, հա, այսինքն կենթանու, հա, Վարդգես ջան, դու երևի հետ ես վարժվում դասերին։ Ինչ էիր անում առողջի մեջ։ Իվարկյան էր բան եկավ։ Բայց ի՞նչ։ Անձնական հարց էր։ Օքեյ, լավ, մեջ բրծար։ Եթե news AML-ները նայա։ Մեկ է TikTok։ TikTok չես մտնում, չէ՞։ Վաղուց չես մտնում, շատ լավ է։ Ինչ էի ասում։ Հոսակցություն ուզում եմ տանեմ։ Հա։ Zoom-ը։ Zoom-ը, մապրես։ Հոսակցություն ուզում եմ տանեմ դեպի այն ուղղություն, որ կենթանի class, եթե սահմանենք, կլինեն որոշ ֆունկցիոնալներ կամ որոշ behavior կունենանք, որ չենք կարողանա վերջնական սահմանել։ Փորձենք միասին մոտենալ այդ խնդրին ու ուզում ենք բոլորով գրենք class կենթանի, որը ունի ինչ-որ ոդկեր, ի՞նչ անեմ, քանակ կասեմ, լավ, ինչ Lex
Թևեր մևեր օրգան մորգան սիրտ խոսքի ան օրգան տիպի սիրտ Եվ այլ ու փորձենք սահմանենք ընդհանուր համար մի երկու հատ ֆունկցիա օրինակ վազել Իմպլեմենտացիայի տեսանկյունից, եթե իրական աշխարհին մոտ ինչ-որ բան փորձենք ստանանք, վազելու տակ հասկանալու ենք այն, որ ասենք, ու հենց խոսքի մեջ ասում ես, օրինակ կապիկը վազում է, օրինակ փիղը սենց է վազում, օրինակ այսինչը սենց է վազում. Բայց եթե խոսակցության մեջ դիալոգի մեջ մտած մարդը մեզ ասի, չէ, կենթանին ոնց է վազում, դու չես կարող հստակ պատասխան տաս, որովհետև եթե կենթանին առյուծ է, Վազումա արյուծաբար, եթե կենթանին բանա, խխունջա, վազումա խխունջաբար, այո, խխունջաբարով, հիմա հստակ ձևակերպում որոշ ֆունկցիոնալի դեպքում չես կարան, բայց ինչ որ տեղ, որ խորանաս, կենթանին ասենք ունի շնչելու հատկություն, կամ հատկություն բառը չեմ ուզում օգտագործեմ, շնչելու պահվածք, ինչ ասի դու, ունակություն ապրես, շնչելու ունակություն, ու այդ շնչելը մեծ հաշվով, ոչ բոլոր դեպքերում, մեծ հաշվով, կարա ձևակերպի բարև Google, կարա ձևակերպի որպես, ինչ-որ մի օրգան, թոք օրգան ունենալու, մեծանալ, փոքրանալ, թթվածին վերցնել, թթվածին տալ, թթվածին վերցնել, թթվածին տալ, կամ ասխատու գազը դուրս չպրտել, կամ սենց ինչ-որ մի բան, հա, այսինքն կա իրականացում, որը գոյություն ունի անկախ կոնկրետ տեսակից, կապիկա թե փիղա, երկուսն շնչում են, երկուսն թթվածին են վերցնում, ինչ-որ սինթեզ են անում, ազխատու գազ են դուրս տալի, կա իրականացում, որը կենթանի սպեցիֆիկ պետքա սահմանվի մենակ, օրինակ կապիկը վազելուց կարա երկու ոտով վազի, ընթացքում ձեռներից օգտվի, ու ձեն հանի վազելուց, փիղը վազելուց խոսքի չգիտեմ, լուրջ շարժումներ անում, մարդն էլ որպես կենթանի վազելուց ասենք երկու ոտով է վազում ու ոչ միշտ է վազում, էլի, սիտուացիաներում կարա վազի։ Մի համ հատ ուրիշ ավելի լավ օրինակ բերեմ, այս կենթանի օրինակները երբեք չեմ սիրել։ Պատկերացրեք ինչ-որ գրաֆիկական ծրագիր եք գրում, գրաֆիկական ծրագիր ասելով նկատի ունենք սենց պատուան կա, պատուանի վրա կնոպկե կա շարած, որ գործողություն եք անում, կնոպկեքից մեկի վրա սխում եք ու դիալոգ է բացվում, այստեղ դիալոգ ասելով, չգիտեմ, տեսած կլինեք, թե չէ, հիսարաբար դրանց անվանում են մոդալ, կամ մոդալ դայալոգ, կամ պրոստը մոդալ, դիալոգ իր այս ներկայացնում է ենթապատուհան, որը օգտագործողից սովորաբար ինչ-որ բանը հարցնում կամ ինչ-որ բանը տեղյակ պահում, այսինքն կարա լինի սենց բան, այսինքն օկ, խոսքի բլա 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 բլա, մտադրենք այս կնոպկա է սխում է, որ հասանելի չի կամ այդ գործողությունը անելուց ինչ-որ բան փչանալու է, քեզ դիալոգով բացում է ու սենց չակերտավոր ասած ալերտ անում, յանի սենց բան չես կարան ես, օկ, այլ դիալոգի տեսակ կարա լինի, կամ դիալոգի պատուհանի տեսակ կարա լինի, օրինակ են արյուշուրները, արյուշուր, դու վստահ ես, որ ուզում ես ծրագրավող դառնաս, yes, no, որոշ դեպքերում, ուվ ես իմ, կամ չգիտեմ ինչ եմ ուզում կյանքիս, կամ սենց շոնատ կնոպ կա, կարա լինի, բան չկա ինչ-որ, անհանձնական օրինակ չի, վերաբերվում է, ստե գտնվում մի քանի օգու, դու գիտեք ումա վերաբերվում, չէ, սաղըպ ձիքեիք, մալադեց, մալադեց, դիալոգի տեսակը նաև սա, are you sure, Հիմա ես այլ դիալոգի տեսակ էլ ասեմ, ու կսահմանափակվենք, այստեղ էլի X-ի կդնում եմ, X-ի կը յանի փակելու X-ի կնա, էլի,
Ու էլի դիալոգ կա, որ ասենք, ասումա, չգիտեմ, բան արա, մուտքագրի իշվոր բան, ասենց դաշտա, որի մեջ բան ես հավակում, սխում ես, օքեյ, միատա կենսլ կա, օքեյ, կենսլ։ Ես մոդալ բարը, որ ստեղ գրել եմ, հիմնականում մոդալ անվանում են դիալոգին, որը բանա, գործողությունները ցախ փագում է, դու պետք է դիալոգին անպայման ուշադրություն դարձնես, հա։ Այսինքն կամ իրամ պետք է փագես, որ ծրագիրը հասանելի դառնա, կամ պետք է իր ասած կնոպկից որը մեկ սխմես կամ ինչ-որ բան մտքագրես, որ ծրագիրը հասանելի դառնա, էլի։ Կարող է սխալվեմ, գույիական տերմիններով մոդալը կարող է դա չի, ամեն դեպքում ինչքան ես եմ գրել մոդալը այդ է եղել, էլի։ Կամ կարող է մոդալը ուրիշ բան նշանակել, այն ինչ-որ հայական չի։ Հիմա ունենք 3 դիալոգի տեսակ։ Երբ որ դուք սպეციფიկ ինչ-որ library-ներից եք օգտվում կամ framework-ներից եք օգտվում, այնտեղ սպეციფიկ library-ա framework-ը խառը բան, օրինակ Qt-ն, հա։ Անգլերեն ասում են Qt, որոշները ասում են Qt, ուղղակի, because it's cute, չտա։ Qt-ն ասում, էլի ոչ չի։ Qt-ի կարային ասեն։ Մենք հայերս ասում ենք Qt-ը։ Qt-ն դա C++-ով C++ support անող գրաֆիկական framework-ա կամ library, եւ դուք ես ինձ framework-ը ավելի խելացի կլինի ասելը։ Environment։ Դե բիբլիոթեկաները կա, բայց համը ID-ա տալի հետը։ Ոբշեմ Qt-ն տեխնոլոգիա է, որը հնարավորություն է տալիս գրաֆիկական ծրագրեր գրել, հա։ Բայց ուզում ես պատուան, կնոպկա, դիալոգ եւ այլն, հենց այսօր կարա գնա Qt-ն քաշեք, ձեր մոտ ինստալ անեք, սկսեք գրաֆիկական բաներ գրել, հա։ Բավական հեշտ է սովորելը ու շատ հաճելի է օգտագործելը։ Չկունա ու ոնց որ հենց ծրագրավորի համար է, հա, այսինքն կոդով, կոդ գրելով կարաս այդ բանիդ պատուանների դասավորություն կնոպկեքի դիսկ միրգ եւ այլն բան սաղ սահմանակ, եթե հավես լինի առանձին դաս կանենք, կամ եթե այո շախմատն արա, կամ եթե ուզեք Գևորին կարանք ասենք բան անի, խմբակ մի հատ սարքի քյուտեական շապատը մի անգամ դրես գլխով ասում, հա, ուզում եմ, օքեյ։ Հիմա այտենց եթե սպეციფიկ բան օգտագործում եք գրադարան framework կամ բան, ընդ է կարա լինի հատուկ class, օրինակ Q dialog, Qt-ական class-ի անուն եմ ասում, էլի, այդ Qt API-ը սաղ class-ների անունները սկսում է Q-ով, սա ուժեղ տրյուկ արած, հա, նախ լյուբոյ եղած անուն, որը արդեն օգտագործվում է ինչ-որ օպերացիոն համակարգի կողմից, ինքը կարող օգտագործի պրոստ Q ավելացնելով սեփական կլասը օրինի։ Երկրորդ, ինտերնետում դոկումենտացիա poisk տալուց ֆիլտրինգը շատ արագ է կազմակերպվում, այսինքն poisk անելուց դու գումես Q dialog ինչ-որ sense-ից խնդիր, միանգամից Q-տական դոկումենտացիան վերում է, էլի։ Հիմա այդ հավայի պրոստ կողից ինֆորմացիա ասացի, որ եթե օրից մի օր ինչ-որ API ուզենաք նախագծեք, ինչ-որ prefix-ը ավելացնելը կարող է լուրջ problem լինի կամ հակառակը լավ առաջընթաց լինի, էլի, օրինակ John-ը գրում է իր սեփական գրաֆիկական գրադարանը, կարա J-ը ավելացնի, որ ինտերնետում poisk տալուց ավելի արագ գտնեն, էլի։ Տերուկներից մեկն է։ Հիմա Q dialog-ը իրանից ներկայացնում է class, որի օբյեկտ սարքելուց այսպես բան ենք ստանում, կամ այսպես բաներից մեկն ենք ստանում, հա։ Հնարավորություն է տալիս ֆունկցիայով սահմանել ի՞նչ կնոպկեք կավրեն, կնոպկեքի տեսակները եւ այլն եւ այլն։ Բայց դիալոգները իրանց հերթին բաժանվում են տեսակների։ Աբշե լինում է օրինակ info կամ alert, եկեք sense alert dialog-ը լինի։ Լինում է info dialog, լինում է warning։ Եվ այլն։ Alert-ը ինչ-որ բանը զգուշացնում։ Info-ն ինչ-որ ինֆորմացիա տալի, warning-ը ինչ-որ զգուշացում անում, sense, հա։ Alert-ը կարանք համարենք նաև որպես error, error dialog կարանք էսի ասենք, error։ Հիմա այս դիալոգները իրանց անվանումներով ու տեսակներով նաև տարբերվում են իրանց արտաքին տեսքով, դոյս եթե ինչ-որ info-ի է, դոյս ինֆորմացիա ես տալի օգտագործողին, այդ դիալոգը բացվավ, դիալոգի կնոպկեքի քանակը մաքսիմում մի հատիկ պետք լինի, okay, այսինքն օգտագործողը այդ ինֆորմացիան կարդաց, օքեյ, փագիել պետք չի ինձ, հա։ Warning-ը կարա հակառակը, պարունակի ավել կնոպկեք։ Օրինակ երբ որ compile-ես անում,
ինչ-որ ID-ով, հա, Visual Studio-ով compilation-ից տալիս, compile անելուց քեզ ասում է օրինակ error կամ warning ու yes նոյով, տիպը ուզում ես վերջի success եղած build-ը run անեմ։ Դու ասում ես yes, դուս compilation-ը normal չի անցը, executable չի գեներացրել, բայց նախորդ compilation-ից գեներացված executable-ը run-ը անում, այդ քեզ ոչ մի օգուտ չի տալի, բայց ուզում ես աշխատասնես ծրագիրը, տենաս բայց ոնց է աշխատում ինչ-որ հետ։ Սխում ես no, յանի, չէ, ոչ մի բան մի առաջ դուր, ես ուզում եմ բանի մեջ մտնեմ, էլի մի հատ կոդի մեջ մտնեմ, քրկրեմ, տեսնեմ ինչն է սխալ։ Դուս դիալոգի տեսակից կախված բնույթից ավելի ճիշտ, էլի։ Իր արտաքին տեսքը ինչ որ իմաստով կարա փոխվի։ Text կնոպկա, հարց կնոպկեք, ու էլի text, բայց մի քանի կնոպկեք ու արդեն գործողության տեսակն էլա փոխվում։ Աստեղ էլ ոնց որ input dialog կարանք սրան անվանենք։ Այսինքն մուտքագրման ինչ որ դիալոգա։ Դուս ինչ որ բան ես գրում, խոսքի անունը, տարիքը, չգիտեմ, տնայինների չարածած քանակը եւ այլն, ասես ինչ որ բան ես գրում, ծխում ես օքեյ կամ cancel չեմ ուզում շարունակեմ, ասես ինչ որ բան։ Հիմա այս ամեն ինչը մի կլասի շրջանակներում իրականացնելը բավական բարդ է, որպես նախագիծ, որ մոտենաք իրան մի հատ կլաս սարքեք, որ փորձեք, չգիտեմ, մի հատ կլասի շրջանակներում ներառել բոլորը, բոլոր տեսակները։ If-երը շատանալու է։ Շատանալու է կամ if-երը լինելու ընդհանրապես, հա, այսինքն ինչ որ բան դիալոգի մեջ արտահայտելու համար պետք է գրես if դիալոգի տեսակը info-ya կնոպկա ցույց տուր մենակ օքեյ, else if դիալոգի տեսակը question-ը ցույց տուր երեք հատ կնոպկա, and որում էս կնոպկի համար callback ֆունկցիան կանչի, եթե սխմվի sense ինչ որ մի բան։ Հիմա այս այդ կոդային տեսքով մի քիչ ցույց տամ, որ մոտավոր հասկանալի լինի ինչի մասին է խոսքը գնում։ Այսինքն պատկերացրեք, դուք ինչ որ միտեղ աշխատում եք ու ձեզ հանձնարարել են այդ դիալոգը գրել, օրինակ այս queue dialogue-ը գրելը։ Այդ դիալոգը գրելուց class-ը, որը սահմանել եք այդ դիալոգի համար, անունը my dialogue-ա։ Ու այս my dialogue-ի մեջ կա մի հատ show ֆունկցիա, խոսքը։ Կամ display։ Ու այս display ֆունկցիայում համապատասխանաբար կառուցվում է GUI-ն։ GUI-ն բացվելով որպես graphical user interface։ Այսինքն ու օբշի դիալոգն էլ է, էլի GUI-ի մաս, պրոստա առիթից օգտվելով ասում եմ, էլի։ Graphical user interface։ Որ ասում են GUI application, նկատի ունենք գրաֆիկական interface ունեցող ծրագիր։ Console application-ներին սովորաբար անուն չեն տալիս, բայց եթե այս կոնտեքստով ուզենակ ասեք, կարաք ասեք CUI։ Yani console user interface, էլի, այն շախմատը, որ դու գրելու եք, console user interface-ա ունենալու։ Հիմա my dialogue-ը այս display ֆունկցիան որ ունի, մեջը կարա մոտավորապես այսպես կոդ լինի։ Եթե m type-ը հավասարա info, ապա display-ը արա, այժմ կարանք underscore-ով էսի դնենք, յանի private ինչ-որ մի հատ ֆունկցիա ունենք implement արած, display արա info dialog, else if m type հավասարա error, display արա error dialog, էլի, սենց ինչ-որ, ու սենց հակարա շարունակվի։ Այսինքն սրանից հետևում է այն, որ մի հատ ինչ-որ private փոփոխական ունենք, անունը m type, որը իրանից ներկայացնում է դիալոգի տիպը, սահմանված որպես ինչ-որ մի հատ փոփոխական, ունենք մի քանի իրականացումներ, հելի private-ը, այդ օքեյ է ֆունկցիայի իրականացումը, եկեք UML անեմ, էլ յանի ոչ մի տարբերություն ձեր համար չկա, հոսով եմ, այսինքն UML diagram-ն եմ գծում, my dialogue class-նա,
իր ատրիբուտները, որոնցից մեկը M type-ն է, M type։ Իր public ֆունկցիաներից, որոնցից մեկը display-ն է, display կամ show, ու ստա գիտեք երկու կետով։ Ու private ֆունկցիաները, underscore display minus of private-ն է գրում, էլի։ Display info Ali minus of underscore display error. Es underscore իրականում բան չի, էլի։ Ստանդարտիզացված մոտեցում չի։ Ես պրոստը մի մոտ խասյատա private ֆունկցիաները underscore-ով եմ դնում, որ կոդի շրջանակներում հեշտ տարբերակ եմ, էլի, որ սա private ֆունկցիայի կանչեր, թե չէ։ Կարա կօգտագործեք, կարա չօգտագործեք, էլի, կախված է ֆիրմայից, որտեղ աշխատում եք, թե ինչ սկզբունքան դեք իրարվում։ Ֆիրմակա վերջում underscore ավելացնում, ֆիրմակա pandemic-ից կպցնում, ֆիրմակա բավական ձեռք չեն տալի, ասում են։ Ինչը։ Լուրջ, որնա։ Լուրջ, private-ները underscore-ով է որոշում, դզեց։ Dart, Dart մի արա։ ճարսկրծովայ։ Դարդալովի, ով էր։ Հայտնում էլա տենց, underscore-ով, երկու underscore-ով, երկու ատել հետարգիչ չի։ Այս երկու underscore չի, մեկը մինուսը։ Ապշկապչուն էր չէ իրարդ, այդ տենց ձեր հարցերնա։ Հիմա այս display ֆունկցիան այս մեջ այս ենց փոքրիկ կտոր ունի, եթե հասկանալի չի ես խոսացածս, ասեք ավելի մանրամասն եմ, բայց միտքը հետևյալն է, ունենք մի կլաս, որը ունի մի հատ public display ֆունկցիա, որի մեջ ինչ-որ if-երով որոշումա, թե իրականում որ display-ն է անելու, ինչ տեսակի, հա, որովհետև display info-ի տակ հասկանում ենք, որ ցույց է տալու ինչ-որ text ու կնոպկա okay, display error-ի տակ հասկանում ենք, որ ցույց է տալու ինչ-որ մի հատ, ասես չկա նկարած, ինչ-որ մի հատ text ու խոսքի yes, no-ով, օրինակ եմ ասում, էլի, հա, կարա կսենց հավեր մեծացնեք դիալոգների տեսակները։ Ես դրա համար իզուր չի, որ անունը դրել եմ ես փոփոխականի M-type ու իր տիպը մենք միասին պետքա որոշենք, այսինքն ու ենթադրաբար, ով որ այս կլասը գրելու է, մտածելու է, թե տենաս M-type-ը ինչ կարելի է դնել, եկեք այս կողմ անեմ։ M-type-ը կարա լինի string, ոնց որ հենց այս օրինակումը, այսինքն օգտագործողը ներողություն my dialogue class-ի այսպես բան է գրում my dialogue d ու ասում է d get set type ու սենց կարատա իր տիպը օրինակ error կամ info եկեք info դնամ info Սա վատ ընտրությունա տիպի համար, տեքստ որպես իրա դիալոգի տիպը նշել է, ինֆո վատա, որովհետև սա usability-ի օգտագործելիության տեսանկյունից նագրուսկայա օգտագործողի վրա։ Օգտագործողը կարա սխալվի ինֆոյի ին մեծատար գրի, այը, օգտագործողը կարա սխալվի երկար գրի information, որովհետև գրագետ ավարտած, բարձրագույն ավարտած աղջիկա, կոդեր գրում, ուրիշ օրինակ եզում, լավ, ինչ է, գրագետ անձնավորությունը information-ի, inform կիսատ չի ասում, info էլ information ասում, ծրագրավորողն է, որ այս կլասը գրելա, մենք ենք, այսինքն ոչ ենք գրագետ անձնավորություն, կարճ info է գրել, հիմա կարող է դաժե տարասխալով գրել, այս խոսքի, մարդկա error-ը error է գրում, այսինքն, հա, մի հատ r պակաս է, էլի, տիպի համար լավագույն տարբերակ, որպես այդպեսին ընտրել հասկացություն չկա, բայց ձեր փնտրտուկները կարա տանի դրան, որ string-ի փոխարեն enum կարանք դնենք։ Եթե enum-ը հայտնի է ձեզ, իսկ enum-ը պետք է հայտնի լինի ձեզ, C++ 11-ից սկսած գոյություն ունի նաև enum class, որը ալարում եմ ասեմ տարբերությունը, որնա դրա համար նշեք մոտները տնային, ինչ տարբերություն, ինչ տարբերություն, enum-ի
եւ այնամ կլասի միջով։ Այդ փոքրիկ հավես տարբերություն կա, որը շատ երկար ժամանակ սпасել ենք, այնամ կլասը այդ տարբերությունը բերեց։ Հիմա այնամ կլաս եմ գրում ես, այնամ կլաս։ Հա կոդին մոտի գրեմ, եկեք կոդին մոտի գրեմ։ Այնամ կլաս դայալոգ տայպ։ Շտա։ Տարբերություն 1, ուրիշ։ Enam class ուստի գրում եմ օրինակ info, sense մեծատառով, կամ լավ, հետ մեծատառով։ Info well։ Այսպես բան եմ գրել։ Սրանով ես ուզում ասեմ, որ հորինում եմ երկու հատ արժեք, հենց անվանական, այսինքն որպես կոդի մաս կարամ օգտագործեմ այս info բառը, error բառը։ То есть այս ու հետ։ Եթե իմ type-ը STP-ա, dialog type TP-ա, օգտագործողը set type-անելուց ոչ թե տեքստով է գրելու info, կամ թվով է գրելու, կամ ասեմ, կամ այլ գրելու է սրա մեջ, եկեք chess-ում տանեմ։ Set type։ Գրելու է որ տիպը dialog type-ի info-ն է։ Հաս կոդի մակարդակով այսպես բան գրելը արդեն բավական հասկանալի է։ Այսինքն եթե օգտագործողը դաժը բաց թողնի սա, պրոստը գրի deck set type, compiler-ը ստանալու ասելու է set type չկա, որ չի ստանում ոչ մի արգումենտ, կանդիդատներից են օրինակ n set type-ը, որը ստանում է dialog type տիպի օբյեկտ։ Օգտագործողը ստիպված է dialog type-ին գնում ծանոթանում է, տեսնում է որ վայ info error տեսակներ կան ու չի սխալվում, այսինքն դաժե եթե այս error-ը տարասխալով գրած լինի, մի հատ r պակաս լինի, հա? Մեկը օգտագործողը գրելուց հենց տիպն է enum-ի value-նա, որպես այդպեսին գրելու, հա? То есть տարասխալ ունենալը էականորեն չի ազդի լոգիկայի վրա, էլի։ Compile չի լինի, եթե դու տարասխալով գրես։ Դու օգտագործողը նկատի ունեմ, էլի, եթե ես մասերը անհասկանալի եմ խոսում, ասեք կամարամասնամ։ Շատ լավ է։ Ինչ այն պրոշները ցավում է։ Ահա։ Պաչիկները ողարկում։ Հա, դա ծխելու նշանն է։ Okay։ Հիմա այս dialogue, my dialogue class-ը, որ այսքան երկար բարակ հիմա խոսում ենք, հա։ Նախ երկար բարակ խոսալուց նպատակը այն է, որ ձերի հետ մի քանի փոքրիկ չերևացող բաներ եմ ծածկում, հա։ Չերևացող բաներից մեկը օրինակ էս տենամ կլասն է, էլի։ Որիշ որ մանի տիպ ես ուզում տաս, ցանկալի է ոչ թե hard կոդարած արժեքներ տաս տեքստի տեսքով, այլ նախապես սահմանված արժեքներ ունենաս, էլի։ Այստեղ դու կարաս հանգիստ էս info-ն ու error-ը ինչ որ արժեքներով ինիցիալիզացնես, խոսքը info-ն 1-ն է, error-ը 2-ն է։ Ենամի բնույթից ելնելով, էլի, որ թվային տարբերություն ունես, բայց օգտագործելուց քեզ որպես ծրագրավորող շատ ավելի հեշտ է ու հարմար է sense։ Այս if-ը դելա փոխվում։ Այստե դառնում է որ if հավասարը ոչ թե info տեքստով, այլ հավասարը dialog type info։ Դուր։ Ինչո՞ւ մի կլասից է, կլասի մեջ if-ը պայմանականը ցնենք, կարա է կլասը ուղղակի ժառանգել dialog type-ով, դեռ չգրել։ Իհարկե կարա։ Հա։ Ու այդ մոտեցումներից մեկն է, փորձելու եմ տանեմ դեպի դրան։ Հա։ Այսինքն դու ունենաս ինչ-որ մի հատ dialog, որ իրականում ոչ թե մեջը, սա որ ֆունկցիայի իրականացումներ։ Սա display-ն է, չէ՞։ Այդպես։ Այսինքն display։ Այսինքն display իրականացումը իրանից ենթադրում է ոչ թե display անել, այլ որոշել թե դիալոգի տիպը ինչա, որ իմանա ոնց display անի։ Ու այդ display ֆունկցիայի իրականացման մեջ այդ if else if else-ը գնում է։ То есть այս class-ը, այս տեսքով որ շարունակենք, ինքը ընդլայնելության տեսանկյունից քեզ տիպելու է կոդը recompile անես, նորից compile անես, եթե դիալոգի նոր տեսակը ավելացել։ Ինչ կարանք սրատակ հասկանանք։ Օրինակ գրեցինք էս my dialogue-ը, որ info ու error-ի համար display կարող է անի, հա։
Եկել օրը իս մի օր ուզեցար բան դիալոգ, edit input ներողություն, input dialogue սարքել։ Input-ի տակ հասկանա, որ մի հատ էլ մուտքագրման դաշտը պետք ավելացնել։ Ստացվում է դու ես ամբողջ կլասի շրջանակներում, ես n-ամից սկսած display ֆունկցիայի իրականացումից սկսած սաղ փոփոխության ես ենթարկելու։ Դու ես վերադառնալու ես այն քո սկզնական նախագծած կլասին, քո սկզնական գրած կլասին, որին գրելուց հետո պետք էլ ձեռք չտայր, հա։ Ну, տեսականում այն դուք էլ չգիտեք, բայց տրամադրվեք նրան, որ կլասը մի անգամ որ գրում ես, էլ աշխատի իրան ձեռք չտաս, էլի նորից փոփոխություն անես։ Այսինքն input dialogue-ը ավելացնելու համար ես թե enum կլասում պետք է ավելացնեմ նոր տիպ։ Հետո որպեսի հնարավորություն տամ օգտագործողին ասի deket set type dialogue type inf, input ոչ թե info կամ error, հետո այստեղ կոդ ավելացնեմ մի հատ else if m type-ը հավասար է dialogue type input, ապա ու մի հատ ֆունկցիա implement անեմ display error. Input արտագրում է, էլի։ Կստայց հիմա դրուք ասեմ, կօգտագործեք։ Եթե օֆիսում աշխատելուց լինեք ու չուզենաք գործանեք, բայց ասենք շեֆը ասելուց լինի կամ մոտակայքում ֆրֆրան եւ այլն, դուք էլ վիզիմս ցույց տաք, որ գործանեք, բացում եք կոդը, լյուբոյ տողի վրա կայնում եք, enter եք տալի, այդ նույն տողը արտագրում եք։ Просто համար արտագրում ես էլի այդ նինքով։ Գողից նայողը դա չի տեսնի կոնկրետ, որ դու վերևի տող արտագրում ես, մտածում ես նստած կոդա գրում, բայց դու գործ չես անում էլի։ Այդ ընթացքում կարաս չգիտեմ։ Փորձած դրուկա աշխատումը։ Ու ես վիդեոն ձայնագրում եմ։ Շեֆը տենալի է։ Բանը։ Մի անգամ աշխատում էի, չեմ ասի որտեղ։ Անցած chat էի անում, սլ Facebook-ի կարծեմ։ Դեն շեֆը գալիս էր, հենց այդ գալու պահին Alt-ը բարեցի Skype-ը եկավ։ Էվոր chat-ից chat էս փախնում էլի։ Ուա, ուզում ասեմ, դրանց էլ ուշադրություն դարձնենք։ Միշտ կոդը, ոնց որ վերջի փագած, վերջի հետ գցած պատվան թողեք, որ Alt-ից չքաշվեք, էլի։ Հատենս։ Հիմա մեր վերջնական նպատակը որն է։ Հասկանալը, էսի վատ implementation չի, հա, այնպես ճիշտ ձևակերպում անեմ։ OOP-ը զբաղվող մարդիկ կամ այնպես կլասների հարաբերությունները ավելի այնպես փորձում ունեցող մարդիկ, սա համարում են հիմարություն, հա։ Այսինքն դեղը սխալ է եւ այլն։ Դուք կարաք այնպես շատ կատեգորիկ չմոտենաք սանվով, հետեւ խնդրի լուծում ասած այնպես։ Այսինքն մեր առաջին ու կարևոր խնդիրը կապչունի OOP-ա թե ինչա, առաջին ու կարևոր խնդիրը դա client code-ի հարմարավետությունն է։ Հիմա այս շրջանակները client code-ն է մեր, ու client code-ի հարմարավետությունը որն է, որ հայտարարում ենք dialog տիպի օբյեկտ, dialog-ի վրա կարող ասենք իր type-ը ես ինչա, հա, info-ya կամ mess-ա կամ այնա, ու համապատասխանաբար ասենք d.display հասկանալի ամիտքը, հա, display-ն էլ իր հերթին իրականացված անես, որ ասում է տեսնենք օգտագործողը type-ը ինչա տվել, եթե info-ya underscore display info ֆունկցիան կանչենք, որը իրականացումը գրած է անենց, որ շարի տեքստը ու մի հատիկ կնոպկա օքեյ վերնագրով, հա, այսինքն այդ տեքստն էլ կնոպկի պարունակությունն էլ եւ այլն էլի կարանք class-ի public interface-ով տրամադրենք, որ օգտագործողը դնի, հա, օրինակ ասի deket set text, սա տենց primitive հատվածներն էլի բարձրություն չի ներկայացնում, օրինակ bla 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 bla, այս դիալոգի օգտագործողը, ով որ դիալոգը օգտագործում է, ճիշտ հասկացեք էլի, ծրագրավորողն է, ով որ իր ծրագրի շրջանակներում ուզում է
վերջնական օգտագործողին, իսկական օգտագործողին դիալոգ ցույց տա։ Այսքան բան։ Այսինքն այստեղ երկու օգտագործող է խաղում։ Մեկը այն, որ տեսնում է դիալոգը, կլիկ անում իտե դիալոգը ասում, ինտերակցիա, ինտերակտ անում այս ծրագրի հետ։ Մյուս օգտագործողը այն ծրագրավորողն է, ով որ ստեղծել է կամ օգտվել է դիալոգ կլասից, այդ my dialogue կլասից, որպեսի տես կոդ գրի, որ ինչ որ սպეციფიկ սիտուացիայի ժամանակ այդ դիալոգը ուզենա ցույց տա։ Օրինակ այս կոդը կա տեղադրված ինի մեկ այլ ավելի մեծ կոդի շրջանակներում, որ ֆունկցիա, որը ասենց foo-ով դնեմ, որ շատ չխորանամ, ֆունկցիա, որը կանչվում է այդ ամբողջ մեծ ծրագրի շրջանակներում ինչ որ մի հատ սխալ կնոպկի սխմելուց, ասենք սխալ կնոպկի ասխում, այս էլ դիալոգ է ուզում ցույց տա, որ լիցենզիա չունի, հա, օրինակ բան այդ ծրագիրը, բան լիցենզիան առ, այս ֆունկցիոնալը չկա այս ծրագրում, բան ասենք ինչ որ մեծ դիալոգա ցույց տալի։ Միտք հասկանալի է ամբողջը, հա։ Հիմա OOP-ի տեսանկյունից առաջարկվում է ընդլայնելի կլաս գրել, հա։ Ասենք հասկացում կա, ասում են open close principle, ինչու՞ եք այն list of substitution principle-ը, այդ list of substitution principle-ը OOP-ների մոտ հայտնի է որպես learn, հենց այնտեղ, իսկ սա հայտնի է որպես on, ապես all-ն ունենք արդեն, հա, այնտեղ մնացել է s-ն, i-ը ու d-ն, հա, որպեսի այսը հավաքենք։ Սա ինչ-որ սկզբունքների համախումբ է, էլի։ Ու արամասն ես ձեզ պատմելու եմ, մի անգամ ասել եմ, չէ՞, որ համել ձեր հետ կրթենք, ձեր միջոցով կրթենք մնացածին, էլի։ Հիմա այս all-ի, solid-ի on, այս open close principle-ի on-ա, որպես սպան, էլի, հապավում կամ տար։ Իսկ open close principle նշանակում է, որ ցանկալի է քո կողմից ստեղծվող կլասը լինի բաց ընդլայնման համար, փակ փոփոխությունների համար, հա, բաց ընդլայնման համար, փակ փոփոխությունների համար, փակ փոփոխությունների համար ինչ նշանակում, այս վերածս օրինակը բաց է փոփոխությունների համար, փակ չի։ Այսինքն եթե ուզենաս դիալոգի նոր տիպ ավելացնես, պետք է դնես այս այնամում value ավելացնես, անմիջապես կլասի ներսում գոյություն ունեցող display ֆունկցիայի մեջ լոգիկա ավելացնես, անմիջապես կլասի ներսում ստեղծես մի հատ նոր private ֆունկցիա, որը display անում ուրույն ձևով, հա, այսինքն կլասը փոխում ես, ցանկացած voc, այսինքն ցանկացած translation unit, որը կլասից օգտվել է, պետքա recompile անի, որպեսզի կլասի վերջին վերսան իրան հասանելի լինի։ Հակառակ դեպքում ֆունկցիան չի կանչվի, չտա։ Բազմոցի շարունակումն է դառնում, էլի։ Չէ։ Դա կլաս արկես, մի կտոր ավելացնես նրան շարունակի։ Նո։ Նո։ Իսկ open-ը նշանակում է հակառակը, դու քո կլասը գրի ինձ, որ ինքը underline-ող լինի։ Ո՞վ է որ Vivian-ը։ Իսկ open-ը ինչ ասում? Դա թիշեսը։ Որ հագիստ կարաս մեջ փոփոխություն անես։ Բաց ընդլայնման համար։ Սա բաց է փոփոխման համար։ Մեր նպատակը իրան փակ սարքելն է փոփոխման համար, փոփոխման։ Բաց ընդլայնման համար նշանակում է կլասը տնենց գրի, որ եթե նոր behavior ուզենաս սահմանես, այդ կլասից դո ժառանգեն ընդլայնեն այդ կլասը, այդ նոր behavior-ով, կամ, որ էլ ավելի լավ է, վերասահմանեն եղած behavior, հա, օգտագործելով virtual function-ը։ Այսինքն սա alternative, ոչ վերջնական, բայց alternative լուծում կարա լինի այն, որ մենք գրենք class my dialogue, որը ունի public display function virtual, որից ժառանգում է info dialog class-ը, ու համապատասխանաբար վերասահմանում display function-ը։ Հա, նույն ձև ժառանգում է
error dialog-ը ու վերասահմանում display function։ Եվ այսպես շարունակ։ Սա նաև հնարավորություն է տալիս այն ծրագրավորողին, ով որ օգտագործում է my dialog-ը, բացակայող ֆունկցիոնալի դեպքում ստեղծի սեփականը առանց library function-ի, library class-ի մեջ խորանալու։ Այսին պատկերացրեք, դուք Qt-ը եք օգտագործում, Qt-ում կա Q-dialog, որ դիալոգա ցույց տալի, բայց պակասում է, կոուզած չի, այսինքն input dialog չունի ընդհանրապես։ Հիմա դու եթե փորձես մտնես Qt-ի Q-dialog class-ի մեջ, ավելացնես այդ input dialog-ի ֆունկցիոնալը, ոչ բոլոր դեպքերում որ քեզ կհաջողվի դա։ Առաջինը այնա, որ library-ն կարա փակ լինի, հա, այսինքն ինքը բանով link-ա լինում, object-ային file-ով link-ա լինում քո project-ի հետ, իր implementation-ը չես կարա փոխես։ Երկրորդ, դաժե եթե ստացվի քեզ փոխել դա, պետք է ամբողջ library-ն recompile անես, ու ցանկացած քո կոլեգա, որ Qt-ից օգտվում է, քո recompile արած local մեքենայի դրա recompile արած Qt-ի library-ից չի օգտվում, պաշտոնական download արած library-ից է օգտվում։ Այսինքն դու պետք է քո փոփոխությունները նաև բան անես, զանգես Qt-ի տիրոջը, ասես, այս փոփոխությունները կոմոդ հաշվի առ, որ իմ կոլեգան կարողանա քաշի հաջորդ անգամ իր մոտ դա լինի, որովհետև մեր ծրագրում մենք sense միտք հասկանալի է։ Այսինքն, եթե ընդլայնվող տիպ է, նշանակում է այս ծրագրավորողը, ով որ տեսնում է, որ հոպ my dialog-ը չունի input-ի հնարավորություն, ճկուն լինելով հանդերս, ինքը կարա ստեղծի սեփականը Greek class input dialog, որը ապրես ժառանգում է my dialog-ից, համապատասխանաբար վերասահմանելով display ֆունկցիան, հա։ Հիմա my dialog ստեղծողը, եթե իր class-ը ստեղծել է անենց, որ այս sense սիտուացիա, sense սցենար կարա լինի, որ ինչ-որ մեկին չբավարարի ու ինքը ուզենա վերասահմանի ստեղծի սեփականը, այս my dialog class-ի ստեղծողը պետքա փոքրիկ բան թողնի, ոնց որ պասիլկա թողնի, որ ասի, գիտես ինչ կա, ես էս class-ը ստեղծելուց my dialog class-ը գրել եմ մենակ նրա համար, որ info-ն ժառանգեմ դրանից, error-ը ժառանգեմ դրանից, հա, ընդհանուր օգտագործող բաները խմբավորեմ my dialog-ում, օրինակ, չգիտեմ, տեքստ բոլոր դիալոգներում ցույց տալու եմ, այդ տեքստը թող ստեղ լինի, միացտե տեքստ չգրեմ, միացտե տեքստ չգրեմ, օրինակ եմ ասում, ու նույն ձև օրինակ set text public ֆունկցիան կամ get text public ֆունկցիան, ես չեմ ուզում ամեն ստեղծած info dialog-ի մեջ միացտե set text գրեմ, միացտե get text գրեմ, այլ իմաստը որն է ժառանգելու, բայց ես չգիտեմ, ես ասելով նկատի ունեմ այս class-ների ստեղծողը, ես չգիտեմ դիալոգի display-ը ոնց անեմ, այսինքն եթե իմանամ, որ info-ի է, իկոնկա կդնեմ info-ի նշանով, տեքստը կգրեմ, այդ, հա, Վահանը, Արթունը, տակը okay կնոպկեն, եթե իմանամ, որ error-ը է, իկոնկեն կդնեմ error-ի նշանով, տեքստը կգրեմ, okay-ի փոխարեն, yes, no, կամ okay, cancel, հա, եթե չիմանամ, ինչ դիալոգ է, ես չգիտեմ, ինչ անեմ display-ը, դա մարս display-ը դատարկ ֆունկցիա է, պրոստին կը վիրտուալա, որ կարաս վերասահմանես։ Հիմա այս class-ի ստեղծողին անհրաժեշտ է այդ փոքրիկ պասիլկեն թողնել այս բանին, ընդլայնողին։ Իսկ այս ընդլայնողը ինչ ասում է, info կա, դիալոգի ժառանգա, error կա, դիալոգի ժառանգա, input չկա, դիալոգից ժառանգ, ես կստեղծեմ դա, կժառանգեմ դիալոգից։ Ես մարդը, ով որ որտեղ է գրել, ես մարդը, ով որ class input dialog-ը գրել է, ժառանգել է դիալոգից, թե public bar-ը բաց եմ թողել, պիտի գրեմ, էլի։ Ով որ գրել է input dialog-ը, ակստացի բանին սխալ էի ասում, այն որ public-ը բաց ես թողնում, default private-ը դառնում, որոշում ես սրանից, ոչ թե նրանից։ Լավ, ես հիշեցրեք, ասեմ, այսինքն ստրուկտուրայի դեպքում, որ բաց ես թողում public-ը, class-ի դեպքում բաց ես թողում private-ը, բանը պետք է փոխեմ տեղերով, էլի։ Լավ, հիշեցի։ Հա, ինչ էի ասում, այս class input dialog գրողը, ով որ ժառանգել է դիալոգից, հա, եթե այս class-ը sense թողնի ու compile անի, լավ կլինի, որ իր մոտ compile error ստացվի, որ
Գիտես ինչ կա, լավ է ասում, որ ուզում ես այդ my dialogue-ը ընդլայնես։ Բայց այդ my dialogue-ը ստեղծողը քո համար պասիլկա է թողել։ Բդիշ compile error։ Smart-ն էլ այդ compile error-ից հստակ ինֆորմացիա ստանա, որ my dialogue class-ի ստեղծողը պարտադրում է display ֆունկցիան վերասահմանել, ինչի, որովհետև եթե չվերասահմանի, նշանակում է այս input dialogue-ը, որը ժառանգել է my dialogue-ից, display ֆունկցիա ունենալու, որը դատարկ իրականացում ունի, այսինքն չգիտես ոնց է display անելու, խախտվելու է, ինչ որ մի հատ սկզբունք։ Այսինքն շատ լավ կլինի, որ այս մեր class-ի ստեղծողի ու այդ class-ը online-ողի միջև, հա, ու հիմա ես ասում եմ այն բառը, որը հարցազրույցներին ուշքերը գնում է, ուզում են լսեն այդ բառը, ֆիքսեք, որ ասեք ուշքերը գնա ու հիշեք ինձ, որ ասեք ճիշտ է, էլի ասում Վարդանը, բան բանա էլի, ոնց որ սաղոպեի հարցերը տալիս են, որ այդ բառը ասես, այդ բառը ասես, ախա, վսո լավ հասկանում ես, բան կոնտրակտ, կլասը ստեղծողի ու կլասը ընդլայնողի միջև կնքվում է կոնտրակտ, կամ հնարավորություն պետք է տրվի կնքվի կոնտրակտ, ու այդ կոնտրակտը հետևյալն է, եթե ես այս կլաս գրողը ժառանգում եմ այս my dialogue-ից, ես պարտավորվում եմ վերասահմանել display ֆունկցիան, այդ պարտավորվածության կոնտրակտն է, եթե չվերասահմանեմ, Ռաֆո ջան, կյանքս կերար, կամ մի օրանջի, կամ մի օրանջի, բայց ցանկալիա չօրանջես։ Եթե ես input dialogue class-ի ստեղծողն եմ, ժառանգում եմ my dialogue-ը, պարտավորվում եմ վերասահմանել display ֆունկցիան, եթե չվերասահմանեմ, պետք է կոդը compile չլինի, այդ տիպի ժորսկի կոնտրակտ պետք է լինի, ոչ թե նրան ժորսկի, ոնց որ ես եմ, հա, ասում եմ տնայինը չանեք, էլ դասի մի եկեք, տնայինը չեք անում ու դասի գալիս եք խոսքի, այտենց չէ, իրական կոնտրակտ է, այսինքն ժառանգեց, չվերասահմանեց, compile չի լինում, всё, կամ այդ կոնտրակտին հասնելու համար նշանակում է նոր գործիքակազմա պետք, նոր բաներ, նովի է բանի, մեզ պետք է նովի է բանի, հիմա այս նորմալ բառա չէ, հանգստ պատական սխա, երկու դեպքը տենց եղել է, էլի եսա պերակուրինք պատում, սա իշեմ, պերակուր լինելու է, Հայաստանում պերակուր լինելու է, այո, հիմա նոր բաների տակ հասկանում ենք նոր կոնցեպտներ, օպեական, որը հնարավորություն է տալիս քո կլասը սպեցիֆիկացնել սենց սիտուացիաներում, որ ասես իմ ստեղծած կլասը A տարբերակ 1 ստեղծված է մենակ ժառանգելու համար, B պարտավորեցնում է ժառանգողին վերասահմանել, տարբերակ համար 2-ն է, կարան համընկնեն էլի, պարտավորեցնում է ժառանգողին տրամադրել այսինչ ֆունկցիայի իրականացումը, այսինչ ֆունկցիան էլ ուշադրություն class-ի public interface-ի մասա կազմում, ճիշտ է, այսինքն վերաձևակերպելով ասածս պարտավորեցնում է ժառանգին տրամադրել interface-ի իրականացում, հա, ես արտահայտությունը իզուր չի, որ տենց եմ անում interface-ի իրականացում, հիմա պերեկուր կանենք, դրանից հետո ես ձեզ կպատմեմ այդ A ու B-երի մասին, այսինքն կիսատ իրականացում կամ ստեղծված է ժառանգման համար ու պարտադրում է իրականացնել, տրամադրել իրականացում interface-ային ֆունկցիաների համար, այդ երկու կոնցեպտները abstract class-ն ու interface-ը, այսինքն abstract ու interface, ընդ որում արդեն իսկ այս interface բառից կոնտեքստը շատանում է, այսինքն այսուհետ interface ասելով կարանք հասկանանք class-ի public interface-ը, այս ու պլյուս ավելանում է interface concept-ը որպես այդպիսին, այսինքն abstraction-ի մեկ այլ մեխանիզմ, չակերտավոր ասած, ու այն դասի սկզբում, որ ասում է C++-ը չունի keyword-ներ,
ունի միջոց, որով դու ասես, սա ինտերֆեյս է, սա abstract class է, սա class է սովորական, լեզուները ինչպիսիք են C# Java-ն ունեն keyword-ներ. Այսինքն այս abstract բառը ու interface բառերը C# Java-ներում առանձնացված keyword-ներ են, որոնք դու կարող ես օգտագործել կոդի շրջանակներում, հա, իսկ ավելի հայերեն ասած, գրում ես կապտումա բառերից, հա, էլի։ Okay, հիմա պարագրաֆից հետո ես ձեզ կբացատրեմ դրանց իմաստը, որն է։ Տակ։ Այսինքն ունենք այտեն սցենար, երբ որ մենք պետք է կլաս ունենալ, որի իրականացումը ամբողջական չի։ Այսինքն my dialogue class-ի օրինակով մեջը կա համապատասխանաբար անդամ փոփոխականներ, կան ավելի շուտ, ոչ թե կա։ Օրինակ տեքստը, որը էկրանին տպվել է, string m text-ը։ Մի քանի բան ավել կարա լինի, երևի ինչ-որ գույն կամ icon-ի վառել այսպես։ Դրանք հետո string-ով պահենք m icon, յանի այն իկոնքի URL-ն է, որ դիալոգ սարքողը այն error-ի նշանա, info-ի նշանա, թե ինչա, դրա մասին է խոսքը։ Ու համապատասխանաբար ուզում ենք ասենք, որ կա, ասենք, համապատասխան set text-ը const string reference bla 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 bla-ի տակ հասկանալով լավ m text հրագրած t, բայ հրագրած t, որտեղ t-ն որպես const string փոխանցված է, get text-ը, set icon-ը, get icon-ը, բան, այսպես հիմնական ֆունկցիաներ, ու մի հատ ու կոնկրետ այս օրինակով virtual ֆունկցիա display-ը ունով display։ Հիմա սա չենք ուզում իրականացնենք մենք, հա, այսինքն ուզում ենք դատարկ թողնենք իր իրականացումը, բայց կլասի իրականացման, կլասի ստեղծման ընթացքում, եթե պրոստը ֆունկցիան հայտարարես ու դատարկ թողնես, այս մարմինջ տրամադրես, խնդիր ա դա բերելու, բերելու այն խնդիր, որ այդ ֆունկցիան պետք է իրականացնես, հա, խնդիր ասելով նկատի ունենք հիմարություն, համակամպլիատը բողոքելու է, թե ես ինչա կատարվում։ Ու տեսականորեն կարա երբեք չկանչվի այս ֆունկցիան, հետեւաբար իրականացումը երբեք չնայի էլ, հա, որպես պրոտոտայպ մնա, բայց մեր նպատակը ուրիշ է, մեր նպատակը այն է, որ my dialogue class-ի ժառանգին ստիպենք սա իրականացնի։ Իսկ ժառանգին կարանք ստիպենք դա իրականացնի մենակ այն դեպքում, եթե ասենք կամպիլյատրին, որ ուզում ենք այս ֆունկցիան դիտարկվի որպես այսպես կոչված abstract ֆունկցիա։ Abstract ֆունկցիա C++-ում սահմանելը մի քիչ տարօրինակ է։ Գրում ենք վերագրած 0։ Այս սրանով ակնհայտորեն կամպիլյատրին ասելով, որ չունի իրականացում, հա, այսին վիրտուալ է, սա պարտադիր է, պրոստակ ֆունկցիա չես կարա հայտարարես վերագրել 0, վիրտուալ ֆունկցիա է, որը չունի իրականացում, սա նշանակում է, որ այս display ֆունկցիան abstract անդամ ֆունկցիա է, կամ բանով այլ լեզուներով ասած abstract method է, դա կլասի անդամ ֆունկցիաների մեթոդներն ասում էլի, այլոք ստեղ շատ հաճախ չի կիրառվում այդ, ստեղ ասելով C++ նկատի ունեմ։ Այս հիմա abstract ֆունկցիա եթե ունի կլասը, գոնե մի հատիկ abstract ֆունկցիա եթե ունի կլասը, գոնե մի հատիկ նշանակում է մեկից ավել է կարա լինի, էլի։ Կլասը անվանվում է abstract class։ Այս abstract բառը լավ են արել, որ ընտրել են։ Ճիշտ է, մենք ասում ենք, որ class-ը դա abstraction-ի մեխանիզմը, այսինքն հնարավորություն է տալիս սահմանել օբյեկտի հատկությունները abstraction-ի ենթարկելով այդ օբյեկտին, բայց այս կոնտեքստում abstract բառը
Նշանակում է, որ final define արած չի, այսինքն ինչ որ իմաստով ոչ ամբողջությամբ սահմանված է. Այսինքն ստացվում է իր նպատակը այն է, որ իրանի ժառանգի են ու լրացնեն դա. Այսինքն ինքը ասում է, որ նայ ես նու կոնկրետ my dialogue-ը տեքստը անդամ փոփոխական ունեմ, icon-ը անդամ փոփոխական ունեմ ու աշխատող ֆունկցիաներ եմ տրամադրում այդ տեքստը դնես, icon-ը դնես։ Ինչի՞, որովհետև վստահ եմ, որ любой դիալոգ կապ չունի error-ա, info-ա, input-ա թե ինչա, տեքստն էլ ունենալու, icon-ին էլ ունենալու։ Ոնց որ դա կանոնակարգա սահմանում կոպիտ ասած, էլի։ Բայց դիալոգ որպես այդպեսին, abstract concept որպես, ես չեմ կարող ասեմ, թե դիալոգի display-ը իրենց ինչա ներկայացնելու։ Պետք է հստակ իմանամ, info-ա, info ցույց տամ, error-ա, error ցույց տամ եւ այլ եւ այլ։ Այսինքն ինքը ամբողջական չի, կիսատ է։ Մի քիչ իրականացված է, որոշ բաներ բացատրված։ Այս դեպքում մի քիչ իրականացված է, որոշ բաներ բացատրված։ Այս որոշ բան բաց թողնվելը C++-ում սենց սինտաքս ունի, այլ լեզուներում պրոստը գրում ես այս sense, abstract void display։ Սրանով ասելով, որ հայտարել ես display-ը ունի ֆունկցիա, որը abstract է, այսինքն նույն C++-ական virtual function-ն է, որը տերմինոլոգիայով կոչվում մաքուր virtual function։ Անգլերեն սրան ասում ենք pure virtual function։ Մաքուր virtual function։ Մաքուր, այսինքն կեղտոտված չի իրականացումով, էլի։ Մաքուր է։ Ժառանգները կտրամադրեն, կսահմանեն այս բանը, կվերասահմանեն, այսինքն նույնն է, թե կտրամադրեն իրականացում այս ֆունկցիայի համար։ Սա նշանակում է, որ եթե մենք գրենք class info dialog ու ժառանգենք my dialog-ից, ապա այս info dialog-ի օբյեկտ ստեղծել չի հաջողվի, եթե չենք տրամադրել display ֆունկցիայի իրականացում։ Այդ բանը ֆիքսեք։ Օբյեկտ ստեղծել չի հաջողվի, ինչա նշանակում։ Նշանակում է թե info dialog-ի, թե my dialog-ի օբյեկտ չենք կարող հայտարարենք։ Մասնավորապես my dialog-ի օբյեկտ հայտարարելիս հնարավորություն չի տալիս կամպիլյատորը սենց բան անել։ Ու եթե չեմ սխալվում, հենց compiler-ը տենց է ասում, որ տիպը abstract-ա, չես կարա իր օբյեկտ հայտարես։ Ինչ նկատի ունի սրա տակ։ Նկատի ունի, որ եթե դու օբյեկտ ես հայտարել, ինքը պետքա construct լինի, ու այդ օբյեկտը ինչ public interface որ տրամադրում է, պետքա այդ behavior-ը հասանելի լինի այդ օբյեկտի համար։ Այսինքն ցանկացած ոք պետք է այդ ֆունկցիան կարողանա կանչի։ Հիմա եթե ես ստեղծեմ the օբյեկտը my dialog տիպի, որը ունի display public ֆունկցիա, բայց display իրականացում չունի, նշանակում է խաբելու եմ այդ մարդուն։ Հետևաբար abstract ֆունկցիա պարունակող, մաքուր virtual ֆունկցիա պարունակող class-ը, որը համարվում է abstract class, ու որոշ լեզուներ հենց այդ abstract keyword-ը օգտագործել են, class-ից առաջ գրում են abstract tens։ Այսինքն C# Java-ում գրում ես abstract class, այսինչ ու եթե մեջ abstract ֆունկցիա չունենաս, compiler-ը ստանալու թե այլ abstract-ը դորն է, էլի։ Ու ոնց սկսեցի արտահայտություն, հա, abstract-ը նշանակում է ինքը վերջնական օբյեկտ չի կարող ունենա։ Իր միակ նպատակը ժառանգվելն է։ Հիմա ժառանգը, եթե ժառանգել է այդ class-ից, ու եթե չի տրամադրում իրականացում համապատասխանաբար abstract ֆունկցիայի, բայց իմաստը որն է ժառանգելու, նշանակում է ինքը եւս հանդիսանում է abstract class։ Այսինքն սա օքեյ է։ Դու կարաս abstract class-ի ժառանգես, մեկ այլ abstract class ստեղծես։ Կարող ես ստեղել ավելորդ ուրիշ բան ես լրացնում, հա՞։ Ստեղել ավելացնում ես նոր անդամ փոփոխական, նոր ֆունկցիա, բայց մեկ այն մաքուր virtual ֆունկցիան թողում ես նույն ձև, չսահմանված։ Ստացվում է դու abstract class-ը մի քիչ online-ել ես եւս մեկ այլ abstract class-ով, բայց ժառանգները պետք է անհանգստանան, էլի։ Բայց որպես
կլաս գրող, որ դու ժառանգում ես abstract class-ից, քո պարտավորությունն է այդ պայմանագիրը պահելը։ Այսինքն դու պայմանավորվածություն ես ձեռք բերում քո բազային class-ի հետ, որ քո abstract ֆունկցիան ես կիրականացնեմ։ Այսինքն տրամադրել իրականացում առողջություն, առողջություն։ Երկուսն էլ ուեր աննա։ Իրականացում համապատասխան ֆունկցիա էս բառը ես գրել էլի, տրամադրել իրականացում, provide an implementation, sense ինչ-որ մի բան։ Իսկ դա անելը շատ պարզ է։ Պրոստը գրում ես display ֆունկցիան override, որովհետև դա virtual ֆունկցիա է։ Ու տրամադրում ես համապատասխան իրականացում։ Այսինքն այստեղ Dvino-ի բան ենք օգտագործում։ Մեկը այն է, որ my dialog class ունենք, որը բազային է, նշանակում է my dialog աստղանիշով կարանք լյուբոյ ժառանգի վրա հղվենք, այսինքն մեր անցած դասերի հիման վրա։ Երկրորդը այն է, որ info dialog-ը, որը ժառանգ է այդ my dialog-ից, ստիպված տրամադրում է իրականացումը։ Այսինքն մենք այսու հետ հանգիստ կարանք անենք հետևյալը։ Կարանք գրենք info dialog d նորմալ կսարքվի։ Կարանք կանչենք the.display։ Կանչվի info dialog-ի կողմից տրամադրված այս իրականացումը։ Կարանք նաև հետևյալը անենք։ Գրենք my dialog աստղանիշ, օրինակ pd։ Սրանա compile error կստանանք, ճիշտ է։ Ճիշտ է։ Չենք ստանա։ Ցուցիչ հայտարարել չի նշանակում օբյեկտ ստեղծել։ Ու ասենք pd-ն թող հղվի այդ info dialog d-ի վրա։ Ու pd-ի վրա կանչենք ինչ էր անունը, display ֆունկցիան։ Տեսեք, my dialog tip-ի է pd-ն։ Display ֆունկցիան որ կանչենք, ակնհայտորեն պետք է խնդիր տա, որովհետև display-ը սահմանում չունի։ Բայց քանի որ virtual է, սա նշանակում է, որ չի կանչվելու my dialog-ի display-ը։ Կանչվելու է այն օբյեկտի display-ը, ում վրա մենք հղվում ենք։ Հետևաբար կանչվում է էլի info dialog-ի display-ը։ Այսինքն usability client code-ի տեսանկյունից ավելի շատ պարզ է։ Դու ունես ինչ-որ my dialog աստղանիշ, լյուբոյ տեսակի dialog-ների վրա կարաս հղվես, վստահ լինելով, որ բոլորը support են անում display անունով ֆունկցիա։ Ժառանգողի տեսանկյունից ամեն ինչ շատ հստակ է։ Ժառանգես իր my dialog, պարտավորվում ես տրամադրել display ֆունկցիայի սահմանումը, հակառակ դեպքում իմաստը կորում է, հա։ Որպեսզի կոնցեպտուալ իրար հետ շփվելուց առանձնացնենք, որ սա class չի, սա կիսատ է, օգտագործում ենք abstract արտահայտությունը։ Որոշ լեզուներ սա keyword որպես սարքում են։ Հիմա սրա ավելի ժոսկի տարբերակը այնա, որ ասում է ոչ անդամ ֆունկցիա ունես, ոչ էլ որևէ իրականացում, ստեղծել ես class, որը մենակ ունի մաքուր virtual ֆունկցիաներ։ Հիմա մենք sense փիլիսոփայական պատկերացում պրոստը կազմենք, էլի։ Ինչ է նշանակում class, որը ունի մենակ virtual ֆունկցիաներ։ Նշանակում է, այս մեր սա խոսացածը իմի բերելով կարանք եզրակացնենք հետևյալը։ Եթե սա նշեմ, էլի, եթե abstract class-ի նպատակը ժառանգվելն է, ժառանգվել abstract class-ի նպատակը ժառանգվելն է, հա, այսինքն մեր այս քննարկումների, ու լավ, դասի արդյունքում, դասի արդյունքում դուրս բերված մտքերից մեկը։ Երկրորդը ժառանգը պարտավորվում է տրամադրել իրականացում։ Պարտավորվում է։ Եկ ես այսպես փաղձում այդ կոնտրակտ բառը գրեմ, որ համ ձեր մոտ տպավորվի, արսեզ հուսավարներին ուրախացնեք, կոնտրակտ է կապվում բազայինի եւ ժառանգի միջեւ։ Պարտավորվում է տրամադրել։ Այսինքն ստացվում է, որ դու ուզես, չուզես, ժառանգելով այդ class-ից,
այդ պարտավորությունը վերցնում ես։ Չտրամադրիր, քմբալ չի լինի կոդդ։ Տրամադրիր, բոլորը գոհ են, ուրախ են, հա։ Հիմա եթե abstract class-ը ստեղծվելա ժառանգվելու համար, նշանակում է abstract class-ը կիսատ է։ Ոչ ամբողջական է, ոչ ամբողջական։ То есть կարա անգամ փոփոխականներ ունենա, կարա իրականացված ֆունկցիաներ ունենա։ Բայց գոնե մի հատիկ մակրո վիրտուալ ֆունկցիա ունեցավ, ստացվում է ինքը ամբողջական չի։ Հա։ Հիմա այս ոնց որ եզրույթներից, եթե այս ինֆորմացիան մենք ունենք ու տրամբանորեն ենք մոտենում, եթե մեզ ասում են, որ իսկ ինչ կլինի, եթե կլասը A չունենա անդամ փոփոխականներ, то есть տեսականորեն դրա օբյեկտը տարածք չի զբաղացնելու, հա, այսինքն ինքը իրանից ֆիզիկապես բան չի ներկայացնում։ B բոլոր ֆունկցիաները մակրո վիրտուալ են։ Այս երկու տարբերակ չի էլի, երկու կետ որպես, հա, այսինքն համչունի անդամ փոփոխականները ու բոլոր ֆունկցիաները մակրո վիրտուալ են։ Եթե մեզ ասեն, որ գոյություն ունի այս կլաս, որը անդամ փոփոխական ընդհանրապես չունի, նշանակում է մենք հասկանում ենք, որ եթե ժառանգենք իրանից, ոչ մի ձև ֆիզիկապես մեր վրա դա չի անդառնա։ Ճիշտ է, բազային ենթա օբյեկտ բան եւ այլն գոնե մի բայթի շրջանակներում պետք ունենա, որպեսզի ֆիզիկական ժառանգման իմաստով կարողանանք իրականացնենք, բայց տեղ, որպես այդպեսին խոսակցանում չի զբաղացնում, էլի։ Իր առաջվելուց մենք կարող ենք ասենք, որ չի զբաղացնում։ Այդ եմ ասում, էլի, այսինքն օգտակար տեղ չի զբաղացնում, հա։ Նայ, եթե դու ունես դատարկ կլաս, ասի կարծեմ անցած դասերից մեկին ասել եմ, ել դրել է յաունը, մենք ասում ենք, որ ե-ի օբյեկտ սարքելուց գոնե մի բայթ տարած զբաղացնում, ասա գոնե մի բայթ, չենք ասում հենց մի բայթ, ասում ենք գոնե 1 բայթ։ Ինչի՞, որ երկու տարբեր հայտարարված օբյեկտներ, այս on ու b-ն իրարից տարբերակվեն, o-ի հասցեն ուրիշա, b-ի հասցեն ուրիշա։ Այսինքն դատարկ կլաս ստեղծելով կամպիլյատորը կփոխարի, մի հատ մեջը չարը ավելացնում, հա, ասած չակերտավոր ասած, որ այնքանա մի բայց զբաղացնի, որովհետև օբյեկտը ունի հատկություն, identity, պետք է ինչ-որ մի ձև տարբերակ էս երկու տարբեր օբյեկտներ իրարից։ Հիմա երբ որ e-ից էս ժառանգում, գրելս կլաս m, որը ժառանգա e-ից, ստացվում է, որ մեն պետք է ունենա բազային ենթաօբյեկտ իրա մեջ, ճիշտ է։ Հիմա այդ բազային ենթաօբյեկտը էլի պետք է մինիմում գոնե մի բայթ տարած զբաղացնի, հա, որովհետեւ դու կարողանաս ե-ի աստղանիշով հղվես m-ի օբյեկտի վրա, m-ը ժառանգներ էլի ե-ից, այսինքն սրանք լրացուցիչ չակերտավոր անիմաստ գործողություն է, որ կամպիլյատորը ստիպված անելու է, որ քո այս բանը ոնց որ արկածախնդրությունը բավարարի, հա, ինքը օգտակարություն ունի, ես ես օրը կգա մալաման STL անցնելուց, իտերատորներ, կոնտեյներներ կամ C++-ական ուրիշ ստանդարտ գրադարանին ծանոթանալուց կտեսնենք, որ լիքը դատարկ կլասներ կան իրականում իշխոր կոնկրետ նպատակային, էլի, այնպես չի որ անօգտակար բան է, բայց երբ որ ժառանգելուց դու խոսում ես, ասում ես M տիպն եմ ստեղծել, E տիպը ոչ մի ձև քեզ չի օգնում այդ հարցում, այսինքն մեջը չկա int x, double y, string ճլպ, то есть քեզ բան չի տրամադրում, հա, այս արտահայտության միակ նպատակը ստացվում այն, որ դու m-ին, m-ի օբյեկտին կարաս e-ի աչքերով նայես, շատ փոքրիկ չինական աչիկներ են, բայց սիրտը քաշեց Չինաստանի անդրի, բայց իմաստ չկա, հա։ Հիմա եթե e-ն ունենա վիրտուալ ֆունկցիա, բնականաբար էլի կամպիլյատորը իր կողմից ավելացնելու է VPTR-ն, վիրտուալ ֆունկցիաների առուսակի վրա ցուցիչ, ճիշտ է։ Այսինքն տարածքի վրա դա ազդելու է, այս դեպքում արդեն եթե ունես դատարկ կլաս, որը ունի վիրտուալ ֆունկցիա, այլ չափը չես կարա ասես մի բայթ պլյուս վիրտուալ թեյբլ պոյնթերը, մի անգամից կարաս ասես վիրտուալ թեյբլ պոյնթերն է տարած զբաղացնում, որովհետև եթե օբյեկտը հայտարարես, այդ 4 բայթը զբաղացնելու է ցուցիչի համար, հետեւաբար արդեն այդ տարածքից զբաղացնելու մի հատ կամպիլյատորը խսկելու մի հատ չար, որ առանձնացնի, հա,
Այսինքն սրանք քո փիլիսոփայության մեջ չեն տեղավորվում։ Իսկ փիլիսոփայությունը այն է, որ դու ասում ես ժառանգում եմ, օգտվում եմ իր անդամ փոփոխականներից, ժառանգում եմ իր պարունակությունը։ Իր ինտերֆեյսից եմ օգտվում, ժառանգում եմ իր ինտերֆեյսը, հա։ Դու երբեք օոպեական տերմինոլոգիայից կամ փիլիսոփայությունից խոսալուց վիրտուալ ֆունկցիայի ցուցիչ չես օգտագործի, որովհետև դա իրականացման տեսակ է։ Այսինքն կարող ենք ստեղծենք կամպիլատոր, որը վիրտուալ ֆունկցիաները չի իրականացնում վիրտուալ ֆունկցիաների աղյուսակով, վիրտուալ ֆունկցիաների ցուցիչ պահելով օբյեկտի մեջ, հա։ Կարող ենք այդպես կամպիլատոր ունենանք։ Անցած դասին ասել եմ, որ դա մոտեցում է, ստանդարտ չի։ Գորի մետա, չէ՞։ Հիմա այդ մոտեցումը, որը իրականացման դետալ է, դու չես փաթաթում օոպեական տերմինոլոգիայի վրա։ Դուք եթե ես քեզ ասում եմ ունենք A տիպ, B տիպն ենք ժառանգի դրանից, A տիպը չունի հայտարարված ոչ մի փոփոխականներ, հա, այդ չունի հայտարարված ոչ մի փոփոխականների նպատակը այն է, որ որպես ատրիբուտ այդ տիպը ոչ մի բան չի բերում այս աշխարհ, բացի իր անունից։ Վիրտուալ ֆունկցիաների աղյուսակի ցուցիչը դա իրականացման դետալ է, կամպիլյատոր սպեցիֆիկ, հա, որ զուտ այդ օպեն կարողանա տակից դուրս գա։ Հասկանալի։ Հիմա շարունակելով ես։ Բարելիա։ Համեցեք, ձերս գիտի։ Հիմա շարունակելով ես եզրույթների հիման վրա, ասում ենք աբստրակտ կլասը ժառանգվելու համար, հա։ Աբստրակտ կլասը ոչ ամբողջական է, բայց դա չի բանանում, բացառում, որ անդամ ֆունկցիա կամ անդամ փոփոխականներ ունի։ Ու ասում ենք, որ ժառանգողը պարտավորվում է դա իրականացնել, իրականացում դրամադրել։ Հիմա այս ինֆորմացիան ունենալով հանդերս մենք ասում ենք, որ ինչ կլինի, եթե կլասը չունենա անդամ փոփոխական, то есть տարածք չի զբաղացնում, աշխարհին օգտակար բան չի բերում, ու բոլոր ֆունկցիաները մաքուր վիրտուալ են։ Ստացվում է իրանից ժառանգողը, իսկ ինքը բնականաբար մենակ ժառանգման համար է այս դեպքում, հա, որովհետև մենք ասում ենք, մի հատ էլ վիրտուալ մաքուր ֆունկցիա ունի, արդեն իսկ իմաստ չունի իրան ստեղծելը։ Որ մնաց բոլոր ֆունկցիաներն են մաքուր վիրտուալ։ Բոլոր ասելով նկատի ունենք, ինչքան ունի, կարա մի հատ ունենա, բայց պետք է երկու հատ չունենա, մի հատը վիրտուալ մաքուր, մի հատը չվիրտուալ մաքուր, կեղտոտ։ Եթե բոլորն են մաքուր վիրտուալ ֆունկցիա, նշանակում է իր օբյեկտը էլի տեսականորեն իմաստ չունի սարքելը։ Դաժե եթե իր օբյեկտ կարողանա սարքես, ինքը հիշողության մեջ տարած չի զբաղացնելու։ Ну այն մի բայթ բաները չեմ հաշվում, էլի։ Այսինքն իմաստ չունի բնության մեջ։ Որպես էություն իմաստ չունի։ Բայց ինքը ունի ֆունկցիաներ, իսկ ֆունկցիաները դրանք տիպի մեջ նախատեսված ֆունկցիաները, դրանք ստեղծվելիք օբյեկտի behavior-ի մաս են կազմում։ Չէ՞, որ տիպ ենք մենք ստեղծում, կլաս են գրում։ A ֆունկցիա, B ֆունկցիա, C ֆունկցիա, fly ֆունկցիա, dance ֆունկցիա, run ֆունկցիա, display ֆունկցիա, իրանք behavior-ն են արտահայտում։ То есть այդ տիպի օբյեկտ սարքիր, այդ օբյեկտը ունի այսիշ behavior-ը։ Ասում է, եթե սա անդամ փոփոխականներ չունի, մենակ ունի ֆունկցիաներ, որոնք բոլորը մաքուր վիրտուալ են, նշանակում է այդ ֆունկցիաները ուզում ասի, որ ցանկացած ոգ, ով որ ժառանգի սրանից, պարտավորվում է իրականացում տրամադրի այս մաքուր վիրտուալ ֆունկցիաներին, այդ կանոնը արդեն մենք գիտենք։ Իսկ փիլիսոփայական իմաստով նշանակում է ցանկացած ոգ, ով որ ժառանգի է սրանից, այս կլասից ապրես, ստացվում է, որ ունենալու է այս պահվածքը կամ ձեր նշած ունակությունը, հա, ու այս սրան, այս չակերտավոր ասած աբստրակտ կլասին, որը անդամ փոփոխական չունի ու ունի մենակ մաքուր վիրտուալ ֆունկցիաներ, հենց այնց էլ անվանում են ինտերֆեյս։ Այնքան է խելամի տերմին չի, բայց վատ տերմին է չի։ Ինտերֆեյս, այսինքն որպես սահմանում կարող ասեք կլասը, որի բոլոր անդամ ֆունկցիաները մաքուր վիրտուալ են, անվանվում է ինտերֆեյս։ Կլասը, որի get մեկ անդամ ֆունկցիանը մաքուր վիրտուալ, անվանվում է abstract class։ Ոչ նոր օբյեկտ կա ստեղծես, ոչ նոր օբյեկտ կա ստեղծես, երկուսի նպատակն է ժառանգվելն է, պետք է իրան ժառանգեն, իրականացում տրամադրեն։ Այսինքն ինտերֆեյս class-ից, հա, արդեն ինտերֆեյս ուրիշ կոնտեքստով են օգտագործում։ Ինտերֆեյս class-ից ժառանգողը պարտավորվում է իրականացում տրամադրի ինտերֆեյսում նշված բոլոր ֆունկցիաների համար։ Նա ստասումային ստասումա, որ գրքային օրինակ եմ բերում, որ հաջորդի վերցես, այդ լավ գիրք եմ տալու կարդա, կարդա։
At class dag umen badik ha ake khaya fikasnak badik ake spyurka haya fikasnak badik ake veradarnak lurj irakanutyun dag uaki Klas dak ունենք. Dak-ը ունի Էսի ինչի՞ դուք մտածեցիք։ Ունի ոդկեր, մոդկեր եւ այլն։ Այլ չգիտեմ, էլի։ Թե վեր, փոճկա։ Կտուց։ Փայծա։ Եվ այլն։ Փայծա, ապրես։ Պաշտետ իրանց է ինչ է սարկ։ Հիմա պատկերացրեք, պատկերացրեք։ Այսի մաքրեմ էլի։ Այդի մի պատկերացրեք, հա։ Այսի մաքրեմ ու պատկերացրեք։ Հեսա պատկերացրեք։ Բան չմնաց երկու վարքան։ Պատկերացրեք, այսպես մենք կլաս ունենք։ Կլաս flyable Լավ, եկեք ձևական սցենարով գնամ։ Can fly։ Կարա թռնի։ Class է տենց։ Ու մի հատիկ ընդամենը ֆունկցիա ունի, որը virtual է, macro է, one fly-ը։ Այսքան բան։ Հա։ Չնչին մի հատ փոքրիկ կլասիկա։ Սա տարածք չզբաղացնող օբյեկտ տեսականորեն ունեցող կլաս է, էլի։ Չենք կարա օբյեկտ սարքենք։ Կանոնին բռնում է, ու այս կլասը անվանվում է ինտերֆեյս։ Ինտերֆեյս C++-ի աշխարհում էս է։ C# Java-ի աշխարհում interface անունով keyword-ն է։ Այսինքն գրում ես interface կապտում է այդ keyword-ը, դա է, չէ՞, հիշում եք։ Այսինքն այնքան ինքը ծառացած տերմին է օպեական աշխարհում, որ այդ լեզուները հատուկ keyword են տրամադրում իր համար։ Հիմա ես այսինքն նշանակում եմ, որ C#-ում որ սա գրենք, կարա գրեի interface, այսինքն class-ը ջնջվի, գրեի interface, հա։ Հիմա ես can fly-ը որ կա, եթե Ես ես դակը ժառանգեմ։ Եկ տանեմ մի քիչ սկում, էլի։ Ժառանգենք can flights։ Կարամ դակի օբյեկտ սարքեմ։ Կանոն ասում է, որ չես կարա, ինչի՞, որովհետև can fly-ի հետ դակը կոնտրակտ ակնքում ձեռներ եմ ուզում նկարել, բայց չեմ կարա ինձ թվում ավելի լավ դեմ կոնտրակտ։ Կոնտրակտը հետեւյալն է. virtual macro ֆունկցիա ունի fly, պետքա սահմանում տրամադրի։ Վերասահմանի։ public void fly override override ըս ռռի է, էլ։ override ու ինչ որ իրականացում։ Հա՞։ տալիս ես թռնում, այդ չգիտեմ, ինչ-որ բան ունեմ։ Հիմա պատկերացրեք, class airplane ունեմ, լրիվ բադիկից տարբերվող class-ը, որը ժառանգել եմ էլի can fly-ից։ Կարանք class-ի անունը նաև դնենք I believe I can fly։ Հրա ավելի օպտիմալ լիներ, էլի։ And airplane-ը եւս պարտավորվում է fly ֆունկցիան վերասահմանել, ճիշտ է։ Ճիշտ է։ Void bla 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 fly override։ Հիմա տեսեք, սա այս ինտերֆեյս հասկացությունը մի քիչ ավելի line, ավելի high level concept է մտցնում օպերական աշխարհ։ Այդ high level concept-ը այն է, որ դու любой օբյեկտի հետ աշխատելուց էլի, Վահան ջան, վերջացրիր տրորվելդ։ Любой օբյեկտի հետ աշխատելուց էլի կարաս ես նույն սկզբունքով աշխատես։ Իսկ նույն սկզբունքը ո՞րն է։ Բազայինի ցուցիչով դիմես այդ օբյեկտին։
Այսինքն can fly աստղանիշ ինչ-որ f վերագրած new duck կարամ սենց բան գրեմ ու ասեմ f get fly հեղություն սլակ կարամ սենց բան գրեմ ամեն ինչ իդեալական աշխատում է ինչի որովհետև virtual fly ֆունկցիան հղվում եմ duck օբյեկտի վրա duck-ը ժառանգա վերասահմանում է կանչում է անպատասխան իրականացում է բայց այդ ավելի high level տրամադրելը որնա որ դու ոչ թե նայում ես որպես տիպ հա ես ասում եի բազայինի աչքերով նայում ենք այս ինչին ժառանգին հա այստեղ բազային ու ժառանգ կապը արտահայտվելու տեսանկյունից մի պստլ ուրիշ է այդ պստլ ուրիշը հետեւյալն է դու ոչ թե ունես A տիպ ու B տիպ այլ ունես ունակություն ու այդ ունակությունը սպորտ անող կլաս հիմա օգտագործելով զուտ լեզվի սինտաքսը էլի բազայինի ցուցիչով դիմում ես այդ օբյեկտի վրա բայց դու ոչ թե դիմում ես այդ օբյեկտի վրա որպես թռչուն այլ դիմում ես ինչ որ մի բան որը կարող թռնի այսինքն ոչ թե ես ստեղծել եմ class bird bird-ից bird-ը թռչուն է լիցիտ bird-ի ժառանգում ենք duck-ը Բերդի ժառանգում ենք արագիլը, արագիլն է, էլի անգլերեն ասում։ Եվ այսպես շարունակ։ Ոչ թե ես բանի, ինչ որ մի հատ բուսաբանական այգու, ինչ որ մի հատ կտորի համար client coding hash-ը բան եմ գրում, որ ինքը բոլորին նայ bird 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 bird, հա՞։ Ուլիցը Սեզամի հիշում եք։ Չէ, այդքան փոքր, այդքան մեծ չէ, լավ։ The bird garment, Ernie bird. Կարո՞ղ ես ընփառնում։ Լավ, ինչ է։ Նարեկը կարող է իշի։ Երթա ենք էլի։ Մի ամաչի, ուրս սեզամ, ամոչեր նայում ենք։ Ոչ թե ես սաղին նայում եմ bird-ը, որը կարա fly անի, bird-ը, որը կարա fly անի։ Այլ ես նայում եմ այդ օբյեկտին, անկախ իմանալուց ինքը duck-ա թե ինչ է, որ ինքը օբյեկտ է, որը ունակա թռնելու։ Էս շատ փիլիսոփայական տարբերությունն է, նշպություն է, էլի, որովհետև տեսեք, ես նույն f-ը կարա հղվի դեղ կոդ եմ գրում էլի delete մելի չան կարա հղվի airplane-ի վրա եւս համաձայն եք իմ այդ բոլորդ շնորհակալություն բոլոր f-ի վրա կարամ կանչեմ fly-ը շատ շնորհակալություն այսինքն airplane ու duck-ը վաբշե իրար նման բան չեն հա վաբշե բայց երկուսն են ունեն ունակություն թռնելու ամեն մարդ այդ ունակությունը իրա ձևովա իմպլեմենտ անում։ Այսի կլուչովի պա, ինչու՞ եք ընտեգրել, այ հեսա գրել եմ, չեմ ջնջել։ Տրամադրել իրականացում։ Այսինքն ամեն մեկը ժառանգել է այդ can fly-ից, որին մենք interface ենք ասում, ու տրամադրել է իր իրականացումը այդ անունով ֆունկցիայի համար։ Այսինքն այդ ունակությունը բաժշկա անելու իրա ձևնա տվել։ Այս սրանից մենք նաև կարող ժառանգենք մարդուն էլ, հա? Ինքն էլ իր fly-ը վերասահմանի, հա? Ամենօր տարբեր ձև թռնում է։ Հիմա can fly-ով, նայելով duck-ի վրա, նայելով airplane-ի վրա, նայելով մարդու վրա, իրանց մեջ բաբշե կարա կապ չլինի, ոչ մի իմաստով։ Մենակ ունակություն ունի, ունակություն ունի, ունակություն ունի։ Դուես եթե դու այնտեղ սիտուացիա ունես client code-ի տեսանկյունից, որ client code-ին պետքա առնչվել ունակությունների հետ, ոչ թե սպეციფიկ տիպերի հետ դու օգտագործում ես այս ինտերֆեյսը ճակերտավոր ասած իսկ կլասը ներողություն կլասը որը այդ ինտերֆեյսի ժառանգում է ու բնականաբար կոնտրակտական կողմ պայմանավորվում է պարտավորվում է այդ ֆունկցիան իրականացում տալ ասում ենք որ խոսակցականի մեջ ասում ենք ոչ թե ժառանգում է հենց կլասիկ իմաստով այսինքն extend անում, extend չի անում։ Այլ implement անում, իրականացնում է can fly interface-ը։ Duck-ը իրականացնում է can fly interface-ը։ Ու սա այնքան է խորացե կոնցեպտուալ տերմինոլոգիայի իմաստով, որ Java C# լեզուները, որոնք ավելի ուշ են ստեղծվել, քան C++-ը, հենց այտենց էլ keyword են մցրել։ Այսինքն ասում են, եթե դու ուզում ես ժառանգես A class-ը B-ից,
Գրում ես extends։ Ընդլայնում ես, սրա մասին ասել եք, չէ՞։ Բայց եթե դու ուզում ես A class-ը իրականացում ունակություն ունենա, իրականացում տրամադրի ինչ որ մի հատ interface-ի համար, հենց դենց էլ գրում ես implements։ Օրինակ can fly։ Այսինքն սրանով ոչ թե ինչ-որ մի հատ specific դեպք ես բանանում, այլ կարդացողը կոդի քո կոլեգա ծրագրավորը ավելի հստակ է պատկերացնում ինչա կատարվում։ Class at implement-ը անում ես interface-ը, այսինքն դու մի մտածի, որ an is-ը էս ինչա, այլ a behaves like-ը էս ինչա, հա, այսինքն պահում է իրան անես ոնց որ սա, այսինքն սա կարար թռներ, an-ը էլ կարա թռնի, կարա can fly-ը թռնի, can fly-ը sense ունակությունա, սա այդ ունակությունը իրականացնում է, սա այդ ունակությունը իրականացնում է, դրա համար ասում ենք class-ը իրականացնում է interface-ը, սիմպլիֆիկացիա, բայց ամենից նույն ձևը, ոչ մի keyword չի ավելանում, չի փակասում, սա նույն ձևը, մենակ տեսնելուց ասում ենք, այս է interface-ը, իսկ այն է abstract class-ը, լյուբոյ պահի քվանտային է, էլի, սիմպլիֆիկացիա, լյուբոյ պահի interface-ը կարա դառնա abstract class, ստենատ, այս ստենատ, օպ, abstract class դառավ, օպ, interface, հասկանալի է, իսկ բանում C# Java-ներում այդ op-mop-ը չի աշխատի, interface-ը սահմանել է, պետք է ջնջես դրես abstract class, որպեսզի դառնա abstract class։ Դիմացի մի քիչ էլ։ Մի քիչ դիմացի։ And հիմա զուտ տերմինոլոգիայի տեսանկյունից ասում ենք, որ այս ինչ ունակությունը ունի, նշանակում է ինքը թռնող է, հա, ոչ թե կարա թռնի, ա գրելը խելացի, այլ flyable։ Ես able-ը անգլերենով ասելով որպես ունակ, թռնելու ունակ, տոյս եթե դու վազելու ունակ կլասը ստեղծում, ավելի լավ կլնի անոնը դունես runnable, implement անելուց ավելի սիրունա դա դարնում, ասում ես class duck implements flyable interface, դիմելուց շատ ավելի հեշտ է դարնում, այսինքն դու այստեղ can fly ասխանիշ չի, այլ flyable-ը, flyable f, որը point-ը անում duck-ի վրա, flyable f, որը point-ը անում airplane-ի վրա, այսինքն էլեգանտություն է մտնում մի քիչ էլի կոդի կազմակերպման տեսանկյունից, որ էլ ավելի էլեգանտ դառնես, խորհուրդ են տալիս դիմացից i բառը ավելացնել մեծատար, i յանի interface flyable, i flyable, i runnable, հա, սա զուտ ընդունված տերմինոլոգիա կամ կանոնակարգ է, որ ոչ բոլոր լեզուներն են ստիպում, ու ասեմ ավելին, որոշ լեզուներ կարող ասեն այսպես դրեք, բայց որոշ ֆիրմաներ ասեն եկեք մենք դες չանենք, անզամբ իմ տեսանկյունից, եթե քո պրոյեկտի շրջանակներում կլասների տառուները սախ փոքրատառով ես գրում, սա տեղացնում է, որովհետև այ փոքրատառ դնելը սիրուն չի, մեծատառ դնելն էլ ստիլը խառնում է, էլի, եթե դու կլասների տառուները դնելու ես այսպես մեծատառով, այսպես օքեյ է, այսպես սիրուն է, եթե օքեյ ես առանց այ-ը նշելու, մեկը հասկանալու ես, որ able-ով ա վերջանում interface-ի մասին է խոսքը, կարաս այ-ը բաբշե բացվում է, սա դետալ է, որի վրա պետք չի շատ խորանալ, ես հա իմ անձնական խորհուրդը այ-ը օգտագործելն է, հա, որ հստակ ասես, որ interface-ը մանավանդ C++-ում, որովհետև այստեղ interface keyword չկա, շա low camel style-ը որն է։ Դեմից փոքրատառը, հետո հաջորդ հանդիպող բառը արդեն մեծատառը։ Հա, դա պրոստը camel style-ը, էլի, camel case։ Դա որ դեմից մեծատառը։ Այդի Pascal case-ն է։ Դեմից մեծատառ սկսել մնացած մեծատառը, ոչ թե մտեական չի։ Okay, okay։ Այսինքն interface-ի ու abstract class-ի վերջնական արտահայտությունն էլ անեմ ու գնանք։ Interface-ի ու abstract class-ի նպատակը ոչ թե ձեզ տանջելն է, այլ քո կազմակերպված նախագծի այդ նախագծման process-ում էլ ավելի դետալավորես, թե ինչի մասին է խոսքը գնում, հա, պահվածք ունես interface, կիսատ իրականացում ունես abstract class, շփվելուց
շատ հեշտ է իրար հետ։ Երբ որ դու նայում ես մարդու գծագիրը, տեսնում ես, որ այ այս ինտերֆեյսը սա abstract class-ը եւ այլն։ Ու UML-ում դա հենց հատուկ այդ ձևը արտահայտվում է։ Այսինքն UML-ը որպես այդպեսին ինտերֆեյսի համար ուրիշ ձևա դիագրամը տալիս, abstract class-ի համար ուրիշ ձևա դիագրամը տալիս։ Դաժե սլակն է տարբերվում, երբ որ դու օրինակ ինտերֆեյսես ժառանգում։ Ինտերֆեյս ստեղծելուց, օրինակ այս iFlyable-ը UML-ում Ելի նույն սկզբունքով գնում է։ Ելի ստեղ գրում ես iFlyable։ Ուղղակի վերևը չակերտների մեջ գրվում է interface։ Ու չակերտները միշտ սենց չակերտ չի, էլի։ Interface։ Ուստեղ նշվում է համապատասխանաբար այդ ֆունկցիա։ Բնականաբար ստեղ երկուքի հետ void, որ ավելի UML specific լինի։ Duck-ը, որ ժառանգա։ Ժառանգելը ո՞նց է, սենց, չէ՞, այսենց։ Ժառանգի ունիկ։ Ու սենց։ Հիմա որպեսզի առանձնացնես, որ սա extension-ը չի, extend անելը չի, այլ implementation-ը։ Կետ գծերով ես, կետ գիծ ո՞ն, ասենց, չգիտեմ, սա ինչ է նավան, հոծ գիծը։ Հոց չէ, չէ հոց։ Մոտ։ Կետ գիծ։ Վեց կետ գիծ է։ Հա, ընդհատ գծեր, էլի։ Այսպես։ Սա արդեն տեսնելուց բան են անում։ Մարդը ո՞ն է ծրագրավորող։ Ու չնայած հիմնականում նույն բանն է։ Մարդը տեսնելուց սա տեսնում է, որ class duck-ը implement-ը անում flyable interface-ը։ Implements, հա, այսա implements-ն է։ Implements. Abstract class-ը պատկերելը մի քիչ ավելի բարդ է։ Վերև abstract չես գրում, class-ի տանունը գրում ես, բայց բանով, շրիֆտը կուրսիվով, թեգից։ Այսինքն, եթե թեգ է գրած, ուրեմն abstract class-ը է։ Եթե թեգ չի, ուրեմն սովորական class-ը է։ Եթե interface-ը վերևս ենս նշված է interface-ը։ Սլակը abstract-ի դեպքում սովորական ժառանգումն է մնում, հա։ Մենակ interface-ի դեպքում այսպես։ Okay. Նպատակը այն է, որ ձեր պրոյեկտը ավելի ճկուն լինի, ավելի հեշտ կառավարել լինի։ Հստակ օրինակ պետք է նայենք, որ ավելի տեղ ընկնի։ Ուրեմն Duck-ի օրինակով flyable-ը իզուր չեմ բերել, որովհետեւ մի հատ լավ գիրք կա։ Հեսա հիշեմ հեղինակներին։ Ու իզուր չի որ, չտա։ Չէ, UML-ում virtual bar-ը չի նշվում ոչ մի ձև։ Ու իզուր չի, որ Java-ի օրինակներ էի բերում, որովհետև այդ գիրքը կարծեմ Java-ով է, այսինքն դուք խնդիր չեք ունենա, էլի, ես գիրք հանձնարարեմ, դուք կարդաք, ասեք, պրոստ այնտեղ սինտաքսը Java-ով էր, չհասկացա, բան։ Freeman, right? Ու Robinson, երկու տարբեր մարդիկ են, էլի, հեղինակ են, տղա աղջիկ։ Գրքի վերնագիրը head first design patterns։ Ենք արդեն նորմալը կանցնենք design patterns-ին, head first design patterns։ Կարծեմ ռուսերենով պրոստը պատերնի պրոյեկտի ռվնյայի, այսինքն head first-ը թարգմանած չի, կարծեմ։ Սենց ռուսերեն դրան ասում են պատերնի պրոյեկտիրование։ Ռուսեն գիրքը կա պատերնի պրոյեկտիրование։ Հիմա մենք կամ հաջորդ դասը կլինի ամրացնող դաս, դրա հաջորդը կլինի շատ հետաքրքիր դաս, կամ էլ հենց հաջորդը կլինի շատ հետաքրքիր դաս։ Հիմա կասեմ շատ հետաքրքիր դասը ինչի մասն է խոսքը։ Ես պատրաստվում եմ այս high level concept-ներով, հատ simple օրինակ գրենք ու իրան իջացնենք միջև assembler-ական մակարդակ, որ ոնց որ օտիդո արդեն պատկերացնենք ոնց անցնում ու հետո արխային սկսենք այդ design pattern-ները ավելի high level concept-ներ, այսինքն zoom ենք անում ավելի վերևից ենք նայում, էլի։ Մի անգամ վերջի անգամ մենք վերադառնանք մեր սիրելի ցածր մակարդակ, հաջողանանք ու սկսենք ելնել մակարդակներս բարձրանա, էլի։ Ո՞նց է։ Հա, բանանանք։ Հեսա կվերադառնանք, այո։
մի բան հարցը, որովհետև եթե մի փոքր մենակ ինտերֆեյսն են ժառանգում, Java-ն բանը, ցի շարժում, որ մենակ ինտերֆեյսից են ժառանգում։ Հա, մոռացա, բազմակի ժառանգումը պետք է անցնենք նոր հետո։ Вообщем эти мерс low level դասին չի խանգարի։ Այո։ Այս ժամանակ են implement-ներում, թե Հա, մենակ այս ժամանակ։ Իսկ եթե պրոստ abstract-ա լինում, այս ժամանակ extends, հհ։ Հհ։ Նոր բան էր ասում դու։ Այո, մենք հարց եզում ենք, այս բանը։ Ինտերֆեյսը կարան դասին որ ինչ որ առումով այդ facade design pattern-ը որ կա, իա անդա։ Այնքանը չէ։ Նման ասում են թե պրոստ։ Չէ, facade-ը ավելի պարփակող իմաստ ունի, հա։ Այսինքն ինքը քեզ չի էլ թողում դալշը դաս։ Ասում է, չերես ինձ օգտագործի։ Իսկ ինտերֆեյսը ասում է, այսենց ունակություն ունի այս օբյեկտը։ Կարաս իրան ամբողջությամբ չօգտագործես, այլ դիտարկես որպես այդ ունակության տեր օբյեկտ։ Okay։ Ասում եմ։ Ինտերֆեյս համարվող կլասը կոդ։ Կարանք համարենք, որ ինքը տիպ չի։ Այս տիպ չի։ Ի վերջո համ հա համ չէ։ Այսինքն կոնցեպտուալ իմաստով օքեյ է, որ ասես դա տիպ չի, դա behavior-ա, ունակությունա, հա։ Բայց sense թե ինենց նախագծելուց ներողություն, կոդի ֆիզիկական իմաստով գրելուց դու իրան հայտարարում ես որպես class, դաժե եթե լեզուն support անում interface keyword-ը, այդ դառնալու այդ օգում որպես class։ Այսինքն ինչ որ իմաստով հանգիստ դու կարաս այդ բանը խախտես ու ասես որ անունը ոչ թե unflyable-ը, այլ human-ը, որը ունի walk, run, eat ֆունկցիաներ, հա? Այսինքն տիպ է ստեղծել, որը support է անում այս գործողությունները։ Մի քիչ կոմպլեքս ինտերֆեյս է դառնում, էլի, հա? Ու հանգիստ ասես, որ սա տիպ է։ Դրա համար այդ համ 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 չեն կախված է նաև կոնտեքստից, թե ինտերֆեյսը որտեղ ես օգտագործում։ Unflyable-ը կարաս ասես տիպ չի։ Հա։ Human-ը չես կարաս ասես։ Okay։ Ուրիշ հարցեր։ Այո։ Սովորական կլասի ժամանակ միջև էս ամեն ինչը քննարկեմ ու ինչ վերաբերում է կոնստրուկտորին, դեստրուկտորին։ Դեստրուկտորին, կոմպիլյատորը դեմը, եթե մենք չենք գրենք այդ ամեն ինչը default սարքում է, հետո նոր սկսում է գեներացնել։ Մենք կարող ենք օբյեկտ չսարքենք, բայց ինքը այդ ընթացքը դի default արել է։ Արել է, ստացել։ Մի այս ինտերֆեյսի դեպքում սաղ կանոնները բռնում է։ Ինքը սկսուկի սարքում է։ Միանշանակ։ Այսինքն այդ մասնավորապես C++-ում, հա, այն մյուս լեզուներում օքեյ է, կարող ենք վստահ ասենք, որ այնտեղ constructor, destructor հասկացություն չկա, բայց C++-ում ինտերֆեյսը նույն class-ն է, էլի կոմպիլյատորի համար դա ինտերֆեյս չի։ Ամպլիատրի համար կլաս է։ Մեր համար դա կլաս, որը ինտերֆեյս ենք ասում, էլի։ Դրա համար էլի նույն կանոնները բռնում է, կոնստրուկտոր, դեստրուկտոր, կոպի կոնստրուկտոր, բան սա այդ գեներացիան է։ Ինչի աշխատի է այդ կոնստրուկտորը։ Հենց այդ աշխատում է, երբ որ դու ստեղծում ես duck տիպի օբյեկտ, որ ստեղծես, կանչելու է առաջինը իր բազայինի կոնստրուկտորը, հետո իր կոնստրուկտորը։ Այսինքն պետք է ինտերֆեյսի դեստրուկտորը սա ապրես, այո, միանշանակ, որ չերես իրա ջնջելու լինես, հանգստ memory leak-եր չունենաս, էլի, միանշանակ։ Okay, պրոստ ինքը տեղ էր, ոնց դեմ ասա չեմ գրում։ Այո, ես քեզ էի սպասում։ Բայց ես սրել դապչում։ Okay։ Բանը կարանք է, որ ավելի ցածրման կարդակի պետք է նայեմ, մի քիչ ստատիկի իմաստը։ Իհարկե, իհարկե։ Ինքը դա բավական պարզ է, էլի, 2 օրերվա բանը։ Ստատիկ ֆունկցիա, հա։ Ստատիկը friend-ի ծուր։ Չէ, չէ, չէ։ Մի կապի բաբշե իրար հետ։ Friend-ն է, կհիշացնես կնայենք։ Ուրիշ հարցեր։ Շատ լավ, ներ շնորհակալություն, հաջողություն։